Yeah, Anne's just Well, ladies and gentlemen, can I welcome you very warmly to this event? Can I thank our hosts, the Helsinki Citizens Assembly Vanadzor and the European Implementation Network. My name is Philip Leach. I'm the Vice Chair of the EIN. And we are here today really to talk about making human rights a reality, how to improve the implementation of judgments of the European Court of Human Rights. I think it's not an exaggeration to say that, to remind us all that the European Court really has become a global beacon of justice, upholding the rights of some of the most vulnerable people across the continent of Europe. Victims of domestic violence, ethnic minorities, members of the LGBT community, human rights defenders and many, many others. We have a strong, independent international court that provides, I think, a vital safety net when national bodies fail us, as they sometimes do. But we also have an implementation problem, a problem about how those judgments are actually brought into reality in each of our countries. And there are a number of questions often that are raised by judgments. What do these judgments, what can they lead to? What should they lead to? And there may be a whole range of things, from payment of damages, measures designed to provide redress for the applicants themselves, effective investigations, the question of whether trials should be reopened and reheard. Those are some of the specific measures of redress that the court judgments lead to. But more broadly than that, as you know, the judgments can lead to very profound changes in policy and practice and in law. Sometimes even constitutions are changed as a result of Strasbourg judgment. Maybe even more difficult is the question of the mindset and really a cultural change as to how we and as to how state agents act, how public officials conduct themselves, whether they're in the police, the military, the judiciary, the courts, the courts, the judiciary, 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 the courts,
վճիռների կոմիտեն վճիռների կատարման 3 կեցի իրականացրած աշխատաժողովի ընթացքում մենք խոսում ենք նաև այս վերահսկողության գործընթացի մասին, բայց նաև կարևոր է նշել, որ աշխատանքը կատարվում է նաև ներպետական մակարդակում եւ այս կարևորագույն էական իրականացվում են հենց պետության մակարդակով եւ դրանք պահանջում են տարբեր դերակատարների մասնակցություն, բայց կարելի ասել, որ պետությունը, պետական մարմինները բացառիկ աշխատողները չեն, որովհետև այստեղ պետք է ներգրավել նաև դատական իշխանությունը, մարդու պաշտպանի, գրասենյակը, հանրային պաշտպանի, ազգային ժողովի մասնակցությունը եւ լրատվամիջոցների մասնակցությունը, որպեսզի ապահովի արդյունավետ աշխատանք։ Կան մի շատ խնդիրներ։ Հայաստանի դեպքում մենք ունենք 20 առաջատար առաջնային գործ, որոնք վերփակված չեն։ 55% առաջնային գործերի Հայաստանի առնչությամբ մնում են չկատարված։ Այսինքն վճիռները այդ գործերով մնում են չկատարված։ Մեկ այլ խնդիր, որը դարձել ցավալի է, այն է, որ Հայաստանի կառավարությունը չի ներկայացնում նախարարների կոմիտե գործողությունների պլան եւ չի ներկայացնում առաջարկություններ պատասխան վճիռների կամ էլ դրանք ներկայացվում են ուշ։ Սա եւս մի խնդիր է, որոնք կարելի է քննարկել այսօր։ Այս բոլոր խնդիրները քննարկելու համար մենք ունենք աստղերով ներկայացված խոսնակներ այսօր Լիպարիտ Բերմեյանը մարդու կանդидատուրան Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ գրասենյակի ղեկավար Մարիամ Անտոնյան, Հելսինկի քաղաքացիական ասամբլեա վանաձորի գրասենյակ, Գոհար Սիմոնյանն է մարդու պաշտպանի գրասենյակից, Սերժիկ Ավետիսյանը Հայ-Վճռաբեկ դատարանի դատավոր, Զարուհի Մեժլումյանը, փաստաբան եւ նախկին հետաքննող լրագրող հետքից եւ Արփի Սարգսյանը արտադրության նախարարությունից կոռուպցիայի դեմ պայքարի եւ քրեակատարողական քաղաքականության վարչությունից ասեմ, որ մենք առցանց հեռարձակում ունենք հարցերի 3 փուլ պիտի փորձենք հնարավորինս կարճ պատասխանել հարցերին եւ 3 փուլ հարցերի ես կնշեմ, որ մենք սկսում ենք հաջորդ փուլը ամեն անգամ սկսենք հիմա նրանից, որ խնդրենք մեր մասնակիցներին 3 րոպեվա ընթացքում շատ հակիրճ ներածական խոսքով հանդես գան եւ սկսենք դեպարետից ինչպես է կառավարությունը աշխատում նախարարների կոմիտեի հետ եւ ազգային դերակատարների հետ, որպեսզի կատարի վճիռները, խնդրեմ դեպարետ։ Thank you, Philip. Thank you for this opportunity of this dialogue. I would start up front with looking at some details and numbers mentioned by the moderator. We talk about issues and challenges, but next to those challenges we have to talk about success stories as well and look at some statistical data. 20 lead cases we have completed and closed, and the Committee of Ministers highly appreciated individual measures and general measures adopted by the government of Armenia. During our discussion we can talk about those in detail. I would also like to talk about the mandate of the Office of the Government Aid.
Կուսակցություն մարմինները, մարդու իրավունքների պաշտպանը հավաքագրում ենք ինֆորմացիան, եթե անհրաժեշտ է մեր կողմից ներկայացնում ենք օրենսդրական առաջարկություններ պարլամենտին եւ պետք է նաեւ արձանագրեմ, որ 2019 թվականի դեկտեմբեր ամսին առաջին անգամ մեր նախաձեռնությամբ ազգային ժողովի, քանի որ նաև թեման պարլամենտի ներգրավումն է վճիռների կատարմանը, ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովում մեր նախաձեռնությամբ գումարվեց առաջին նիստը, մենք մասնակցություն ունեցանք այդ նիստին, փոխանցման հուշագիր նաև ստորագրվեց, որ հետագայում եւս կներգրավենք ուրեմն հանձնաժողովի աշխատանքներին մեր կողմից օրենսդրական առաջարկություններ ներկայացնելու դեպքում։ Թերևս այսքանը ես ակնկալում եմ շատ ակտիվ քննարկում։ Thank you very much indeed, Liberate. You mentioned the importance of highlighting positive stories, which I think is also is absolutely right. We need to talk about the positives as well as the challenges. And we're going to turn to Mariam, who's from the Helsinki Citizens Assembly, to talk about some positive examples of reform that have resulted from Strasbourg judgments. So over to you, Mariam. Thank you. Շնորհակալություն Ֆիլիպ հարցերի համար իրապես մոտ 70-ից ավել փակված գործեր կան, բայց միջև դրական փորձի անցնելը չեմ կարող չնշել, որ հիմնարար իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ պաշտպանությունը դեռևս խնդրահարույց է, կապված խոշտանգումների ձեռք մնալու իրավունքը, կյանքի իրավունքը, ինչպես նաև խաղաղությունների իրավունքը, կրոնի ազատության եւ այլ հիմնարար իրավունքները, որոնք սահմանված են եվրոպական մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, բայց որպես առաջ խաղացում եւ դրական փոփոխություն, որ կատարվել է օրենսդրությունում, պետք է նշեմ Աշոտ Հարությունյանն ընդդեմ Հայաստանի եւ Փիրուզյանն ընդդեմ Հայաստանի, որ գործերը փակվել են 2016 թվականին, կապված էր երկաթե վանդակում անձին պահելը դատական քննության ժամանակ եւ այսօր արդեն ոչ մի դատարանում այդ մետաղե վանդակ չկա, հեռացվել է, հանվել են այն վանդակները եւ նախարարների կոմիտեն դա որպես դրական է գնահատել եւ դրա հիման վրա փակվել են գործերը։ Հաջորդ բարեփոխումը օրենսդրական առումով կարող եմ նշել Բայցյանը ընդդեմ Հայաստանի գործը, որը շատ կարևոր եւ առանցքային էր, որից հետո 2003 թվականին օրենք ունեցանք այլընտրական քաղաքացիական ծառայության մասին, որով նախատեսվում էր, որ քաղաքացին կարող է անցնել այլընտրանքային ծառայության հաշվի առնելով իր դավանանքը եւ այլ համոզմունքները, որի համաձայն եթե իր համոզմունքները հակասում են ինքնին ծառայել զինված ուժերում։ Կարևոր է նաեւ բարոյական վնասի հատուցման հետ կապված փոփոխությունը, որը կայացվել է Պողոսյան ընդդեմ Հայաստանի վճռով, չնայած այո դրական փոփոխություն կատարվել է եւ օրենսդրությամբ նախատեսվել է այդ հնարավորությունը դիմելու եւ պահանջելու բարոյական վնասի հատուցում, այնուամենայնիվ կան խնդրահարույց կետեր կապված վաղեմության ժամկետների հետ, հենց խոշտանգումի ձեռք մնալու իրավունքի պահանջով, եթե անձը դիմում է դատարան, ապա ունի ընդամենը 1 տարվա ժամկետ դիմելու դատարան, եթե սպառվում է այդ ժամկետը, ապա այլևս հնարավորություն չունենալու դիմելու դատարան, նաեւ չափսերի հետ կապված խնդիրներ կան եւ այստեղ աշխատելու տեղեր կան եւ հույսով ենք նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացուցիչ գրասենյակի հետ համատեղ հնարավոր է օրենսդրական փոփոխություններ ներկայացնել, հետագայում նաեւ կխոսենք համագործակցության հնարավոր ուղիների եւ քանի որ ժամանակը շատ սուղ է, այսքանով սահմանափակվեմ այս փուլի համար։ Mariam, thank you very much indeed. I'm going to turn now to Goha Simonian from the Office of the Defender. Amongst other things, the office has been engaging with the implementation process by submitting
making Rule 9 submissions to the Committee of Ministers, so engaging with the Committee of Ministers at that level. But there are other things that, of course, the Ombudsman's Office has been doing in terms of implementation. So I'm going to hand the floor now to Gohar to tell us about that. Gohar. Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նման կարևոր միջոցառման կազմակերպման եւ հրավերի համար։ Այո, Մարդու իրավունքների պաշտպանը վերջին տարիներին ակտիվորեն ներգրավում է Մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռների կատարման գործընթացում։ Ինչու ենք մենք դա կարևորում, որովհետեւ Մարդու իրավունքների պաշտպանը ունենալով կանխարգելման ազգային մեխանիզմի մանդատ եւ օմբուդսմանի դուալ մանդատ հնարավորություն ունի ազատությունից զրկման վայրերում անձանց իրավունքների ապահովման վերաբերյալ երկկողմանի ավելի մանրակրկիտ վերլուծություն իրականացնել, հիմնվելով ինչպես մշտադիտարկման ընթացքում այցերի արդյունքների, այնպես էլ պաշտպանի ներկայացվող բազմաթիվ անհատական բողոքների վրա։ Եվ որպես կանխարգելման ազգային մեխանիզմ 2016 թվականին ընդունված Սահմանադրական օրենքի հիման վրա ազգային ժողով ներկայացնում է որպես կանխարգելման ազգային մեխանիզմի ինքնուրույն զեկույց։ Զեկույցում բարձրացված հարցերից շատերը վճիռների կատարման գործընթացում ընդհանուր բնույթի միջոցառումներին անմիջականորեն առնչվող հարցեր են։ Դրա համար մենք կարևոր ենք համարում մեր ներգրավվածությունը դատարանին մի դեպքում երրորդ կողմ ներգրավելու դեպքում, իսկ դեպքում վճիռների կատարման գործընթացում նախարարների կոմիտեին անկախ մարմնի կողմից, անկախ եւ անկողմնակալ սահմանադրական մարմնի կողմից ներկայացնել տեղեկատվություն վճիռների կատարման գործընթացում ինչպես դրական փոփոխությունների, այնպես էլ խնդիրների վերաբերյալ։ Մարդու իրավունքների պաշտպանը Հակոբյան ընդդեմ Հայաստան գործով դատարանի ներկայացված միջնորդության հիման վրա ներգրավեց երրորդ կողմ եւ արդեն 3 դեպք ունենք, երբ որ Մարդու իրավունքների պաշտպանը ներկայացրել է նախարարների կոմիտեին կանոն 3-ի հիման վրա տեղեկություններ վճիռների կատարման գործընթացի վերաբերյալ։ Եվ երրորդը, որը ներկայացվեց 2020 թվականին, կարևոր է ընդգծել, որ ներկայացվեց հասարակական կազմակերպության Հայաստանի Հելսինկյան կոմիտեի հետ համատեղ Պողոսյան ընդդեմ Հայաստանի գործով։ Մենք վճիռների կատարման գործընթացում ներկայացվող տեղեկատվության մեջ օրինակ բերեմ Աշոտ Հարությունյան ընդդեմ Հայաստանի գործով Եվրոպական դատարանին եւ նախարարների կոմիտեին ներկայացնում ենք տեղեկություններ օրինակ զարգացումների փոփոխություններ ենթադրենք քրեակատողական համակարգում բժշկական օգնության եւ սպասարկման վիճակի վերաբերյալ ինչպես դրական նախաձեռնությունների որ քրեակատողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ն է առանձնացված եւ քրեակատողական արդարադատությունը դուրս քրեակատողական բժշկությունը դուրս է բերվում քրեակատողական ծառայության ենթակայությունից եւ անկախության հիմքերն են դրվում, բայց գործնականում կան բազմաթիվ խնդիրներ, որոնց վերաբերյալ Մարդու իրավունքների պաշտպանը նախարարների կոմիտեին ներկայացնում է մանրակրկիտ տեղեկություններ, ինչպես ձեռքբերումների, այնպես էլ ոլորտում առկա խնդիրների վերաբերյալ։ Հակիրճ այսքանը, շնորհակալություն։ Gohar, thank you very much indeed. We're delighted to have the judiciary with us here today. So particular thanks to Sergej Kavatisyan for joining us on the panel this morning. Sergej is a judge at the Court of Cassation, and he's going to talk a little bit about how the judiciary responds to judgments of the European Court, how they learn about the judgments and how they move to make changes to judicial practice. I think particularly in the criminal context, Sergej's going to talk about. So I'll hand the floor over to Sergej Kavatisyan. Thank you very much. Շնորհակալություն, նախ դուր տվեք շնորհակալություն հայտնել այս շատ կարևոր միջոցառման կազմակերպիչներին, նախաձեռնողներին եւ ինչպես նաեւ ներկա գտնվելու եւ արտահայտվելու Ես շատ հակիրճ ներկայացնեմ Եվրոպական դատարանի վճիռների կատարումը քրեական արդարադատության բնագավառում, որպես քրեական պալատի դատավոր, անշուշտ ՄԻԵԴ-ի վճիռները էական նշանակություն ունեն ազգային ներպետական օրենսդրությունը բարելավելու, ինչպես նաև դատական պրակտիկան ավելի ճկուն կանխատեսելի դարձնելու համահունչ Եվրոպական կոնվենցիայի գործող օրենսդրության պահանջներին կարող են բազմաթիվ օրինակներ բերել նախ վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումների լույսի ներքո
Մասնավորապես դուք հիշում եք օրինակ Եհովայի վկաների հետ կապված գործերը, որ մենք բազմատիվ այսպես վճռներ ունեցանք ի վնաս Հայաստանի Հանրապետության եւ հետագայում կատարել գործեցինք մեր քրեական օրենսդրությունը եւ մինչեւ այդ անձանց, ովքեր որ նաեւ խուսափում էին Ալյանտրակային քաղաքացիական ծառայությունից դատապարտվում էին դասալեկության համար, ինչը անշուշտ սխալ էր եւ տեղի ունեցավ անալոգիայի կիրառում քրեական իրավունքի հետագայում պետությունը այդ սխալը շտկեց եւ կարգավորվեց այդ հարցը։ Մենք ունենք բազմաթիվ նախադեպային որոշումներ միջդատական վարույթի, հատկապես անձի ձերբակալության եւ կալանքների հետ կապված, հիշում եք վարչական կալանքի խնդիրը կամ զինծառայողների հետ կապված, մենք զորամասերում ունենք այսպես կոչված մեկուսարաններ, հապվախտաներ, երբ զինծառայողին ըստ էության կրկնակի պատասխանատվության են ենթարկում կատարած այս կամ այն արարքի համար հրամանատարը որպես տուժ նշանակում էր հապվախտայում պահելը եւ միևնույն ժամանակ այդ անձը ենթարկում էր քրեական պատասխանատվության։ Մենք բարելավեցինք տվյալ դեպքում գործող զինվորական կանոնագրքերը։ Ինչպես գիտեք, շատ լուրջ խնդիրներ ունենք գրավի հետ կապված եւ բոլորը տեղյակ եք, ուզում եմ հիշեցնել, որ ընդամենը վերջերս Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դիմումի հիման վրա կայացրեց մի լավ որոշում եւ վերջապես արձանագրվեց, որ գրավը պետք է կիրառվի ինքնուրույն, այլ ոչ թե փոխկապակցված լինի կալանավորման հետ, իսկ դուք գիտեք, հաճախ դատավորները ստիպված են լինում անձի նկատմամբ կալանք ընտրել, ավելի ուշ կամ նույն օրը մեկ այլ որոշման կալանքը փոխարինել գրավով։ Շատ կարևոր նշանակություն ունի տուժողների, այսպես ասած, ոտնահարված շահերը, խախտումների վերականգնումը, այն մասնավորապես մենք մի լավ նախադեպային որոշում ունենք այն մասին, որ եթե այսպես ասեմ, ուժային կառույցներում, զինված ուժերում, քրեակատորական հիմնարկներում, երբ անձին գտնվում է նախնական կալանքի տակ եւ առաջանում է անձի մահը, գործող քրեական օրենսդրությունը չէր պարտավորեցնում անպայման քրեական գործ հարուցել փաստի առթիվ եւ հաճախ վարույթ իրականացնող մեր հարգելի գործընկերները այդ 10 օրում ընդամենը ձևական քննություն էին կատարում եւ որպես կանոն քրեական գործերը չէին հարուցվում։ Վճռաբեկ դատարանը կայացրեց մի կարևոր որոշում, ըստ որի բոլոր դեպքերում անվերապահորեն, եթե զինված ուժերում, դատապարտյալների շրջապատում կալանավորված անձանց մահը առաջանում անպայման պիտի հարուցվի քրեական գործ։ Շատ կարևոր է, ես ավարտում եմ խոսքս, ուղղակի այդ նախադեպերը շատ են եւ հասանելին, մասնավորապես խոշտանգումների հետ կապված։ Մի կողմից Հայաստանը քրեականացրեց նոր հանցակազմ, քրեական օրենսգրքի 309 պրիմ հոդված, մինչեւ այդ մենք այդպիսի քրեորեն հետապնդելի արարք չունենք, եւ այստեղ հետաքրքիր մի իրավիճակ է առաջացել այ խոշտանգումների գործով վաղեմության, քրեական պատասխանության վաղեմության ժամկետի հետ կապված։ Մենք այսօր ունենք մի քրեական գործ եւ վճռաբեկ բողոք, ես ուղղակի ճիշտ հասկացեք տվյալները չեմ հայտնում, խոշտանգման գործով ստորադաս դատարանները, ինչպես առաջին ատյանի դատարանը, այնպես էլ քրեական վերակնիչ դատարանը գտել են, որ թեև տեղի ունեցել խոշտանգում, բայց ազատել են վաղեմության ժամկետ անցնելու հիմքով, որովհետև այդպես է կարգավորված մեր քրեական օրենսգրքում եւ մենք դատախազի բողոքը ընդունել ենք վարույթ, որպեսզի այս շատ կարևոր է վիճելի հարցի վերաբերյալ թե արդյոք խոշտանգման գործերով քրեական պատասխանատվության վաղեմության ժամկետ պիտի գործի թե ոչ, այդ թվում համաներումները կիրառելու չկիրառելու եւ չեմ բացառում, որ այդ նշված գործով որպես տարբերակ մենք վարույթը կասեցնենք եւ միգուցե դիմենք մարդու իրավունքների եվրոպական դատարան որպես տարբերակ, ես անշուշտ չեմ կանխորոշում, որը նույնպես շատ կարեւոր նշանակություն կարող է ունենալ, ինչպես մեր քրեական օրենսգիրքը հատկապես գիտեք հիմա մշակված է եւ
դրված ըստ էության ընդունման նոր քրեական օրենսգիրք, դա նաև նպաստի դատական պրակտիկան կայացնելու։ Մի խոսքով, կարևորելով այս միջոցառումը, ես կարծում եմ, որ ավարտելով խոսքս շատ կարևոր կլի այսպես ոչ միայն մենք բարբերաբար սեմինարների, կոնֆերանսների մակարդակով հավաքվենք, այդ տեսեք ինչ է ստացվում կատարման հետ կապված։ Յուրաքանչյուր մարմին է պետությունը, կառավարությունը, դեմս արդարադատության նախարարության, մարդու իրավունքների պաշտպանը, դեպարտամենտը, իրավապահ մարմինները իրենց ոլորտի շրջանակներում կատարում են համապատասխան պարտականությունները, բայց ցավոք կարծես չունենք մեկ միասնական մարմին, որպեսզի հետևենք այդ ընթացքին։ Օրինակ, մենք դատավորներս միշտ չէ որ տեղեկացված ենք, թե երբ է որոշում կայացվել, որ գործով կոմունիկացիոն կա, թե չկա, փորձում ենք դիմել արդարադատության նախարարություն, ստանում ենք բնականաբար աջակցություն։ Որքան ես տեղեկացա, Վարչական դատական խորհուրդում էլ կա մի ստորաբաժանում, որը պիտի հաշվառում վարի, տեղեկացնի։ Կարծում եմ նաև պետության, այսպես ասած, մակարդակով, ինչու՞ չէ կարող է մի համատեղ մարմին լինել, որտեղ ներկայացված կլինեն տարբեր մարմինների ներկայացուցիչներ, ինչու՞ չէ ԶԼՄ-ների ներկայացուցիչներ, հասարակության ներկայացուցիչներ, որպեսզի մենք հստակ հետևենք։ Այ երբ վճիռը կայացվեց, համապատասխան անձիկ ներկայացրեցին վճռաբեկ բողոք եւ մենք որպես կանոն բոլոր վճիռները վերանայել ենք, դատական ակտերը բեկանում ենք, ուղարկում ենք նոր քննության, բայց անկեղծ ասեմ, ընթացքը շարունակությունը, այսպես ասած, մեզ հասանելի չէ եւ չենք հետեւում, բերեք խոստովանենք, որ ինչ տեղի ունեցավ, այսքանը շնորհակալություն։ May I intervene very shortly? Mr. Avedisyan, շնորհակալություն պարոն Avedisyan, ուղղակի առաջ անցնելով ասեմ, որ այդ այսպես համատեղ գործը համակարգող ըստ էության գրասենյակը մենք ենք, որը նոր է ստեղծվել եւ մենք աշխատում ենք այդ ուղղությամբ եւ շատ շուտով նաեւ առաջարկելու ենք ստեղծել միջգերատեսչական մարմին, որ կհամակարգի ինֆորմացիայի հոսքը բոլոր գերատեսչությունների մեջ։ Well, thank you both very much. Thank you, Sergic, for that. And it's very encouraging to hear about this idea of having a multi-agency working group to look at implementation. And as Sergic said, I think it's right to say it should include the media, it should include civil society. It's very encouraging. There are some precedents for that across Europe, but it's still relatively rare. And so if that were to happen here, it would be groundbreaking. So I would certainly encourage that. And maybe we can discuss that. The other panelists can comment on that. But I'm going to turn now to Zarui Mejlumyan, who's a lawyer, but she's speaking, I think, primarily today with her hat as a former member or representative of the investigative journalists of Armenia, and she's going to speak a little bit more about the context for media. It's so important, of course, that these decisions are discussed in the media so that there is wider public understanding, which there needs to be understanding, and that may then lead to some pressure, if you like, on the authorities to make the changes that are needed. But I hand the floor to Zarui. Շնորհակալություն կազմակերպիչներին, շնորհակալություն Ֆիլիպ այս հարցի համար։ Ձեր ողջույնի խոսքում դուք հենց առաջին պարբերության մեջ մի շատ հետաքրքիր միտք արտահայտեցիք, որ ՄԻԵԴ-ը կարծես հանդիսանում է արդարադատության գլոբալ փարոս։ Իմ ընկալումը եւս այդպիսին է եղել, քանի որ ես որպես իրավաբան իմ թեզը գրել եմ հենց հին իրավական համակարգի քրեական գործեր ուսումնասիրելով, վերցրել էի առանձնապես ծանր հանցագործությունները որպես ընտրանքային գործեր եւ դատարանների կենտրոնական արխիվում ուսումնասիրել էի շուրջ 76 քրեական գործ, դրանք պատժի առավելագույն չափի դատապարտվածների գործերն էին 1991-ից սկսած մինչեւ 2016 թվականը։ Դուք չեք պատկերացնի ինչ հետաքրքիր դինամիկա ես ինձ համար արձանագրեցի այդ հետազոտության մեջ։ Ուրեմն սկզբում, երբ նոր ֆորմացիայի էինք մենք անցնում սովետական հանրապետությունից դեպի ժողովրդավարական պետություն, եւ ժողովրդավարական արժեքներն էինք որդեգրում, դեռևս չկար Եվրախորհրդի անդամ չէինք հանդիսանում, նոր ՄԱԿ-ի անդամ պետություն էինք դարձել, դեռ չունեինք երաստիճան դատական համակարգ, հետո տեսնում ենք, թե ինչպես է զարգանում դատավճիռները, որոշումները, ամեն կալանավորման որոշում, երբ որ ես նայում էի, գիտեք, այդպես զավեշտալի էր, թե ինչպես են մարդկանց կալանավորել։
ընդհանրապես դրանք մեկ պարբերությունով գրված նախադասություններ էին եւ ինչպես էին օրինակ պաշտպանին ներս թողնում քրեակատարողական հիմնարկ դա դատախազի թույլտվությամբ էր տեղի ունենում եւ այսպես դատախազը թույլատրում էր որ պաշտպանը առանձնազրույց ունենա կալանավորի հետ քրեակատարողական հիմնարկում հետո իհարկե երբ դատարանի տիրույթում էր դատավորն էր նույն թույլտվությունը տալիս պաշտպանին եւ այսպես գործ առ գործ տարի առ տարի ես տեսնում եմ այդ դինամիկան նաեւ դատավճիռների մեջ ես այո տեսել եմ գործեր որտեղ մեկ դատական նիստով երկու դատական նիստով դատաքննությունն ավարտված է համարվել եւ ինքնախոստովանական ցուցմունքի վրա օրինակ որ առանցքային հենց վկայությունն է եղել մարդը դատապարտվել է մինչեւ անգամ մահապատժի այսպիսի գործեր եմ տեսել այսպիսի դատավճիռներ եւ 25 գործով շուրջ կար ինքնախոստովանական ցուցմունք եւ սովետական միությունում այո ինքնախոստովանական ցուցմունքը համարվում էր ապացույցների թագուհին հետո շատ լուրջ փոփոխություններ ես ինձ համար արձանագրեցի համենայն դեպս 2003-ից սկսած երբ արդեն մենք սկսում էինք եվրոպական դատարանի նախադեպեր ունենալ վճռաբեկ դատարանի նախադեպային իրավունքը զարգացավ բնականաբար այո լուրջ փոփոխություններ տեղի են ունեցել վճիռների կատարման առումով մենք հեղափոխական փոփոխություններ ունենք գոնե քրեական արդարադատության տիրույթում բայց ելի եմ ասում խնդրահարույցը մնում է արդար դատաքննության իրավունքը ինձ համար գոնե որպես արդեն փաստաբանի եմ ասում որովհետև մենք հաճախ գործ ենք ունենում սելեկտիվ արդարադատության հետ սա պայմանական անուն է որովհետև եթե արդարադատությունը սելեկտիվ է ուրեմն արդեն իսկ արդարադատություն չէ երբ լինում են օրինակ բավականին ազդեցիկ տուժողներ կարող է մեկը պատժվել անգամ մեկ ցուցմունքով եւ հակառակը երբ ազդեցիկ են մեղադրյալները կարող են անպատիժ մնալ անգամ երբ կա 100-150 ապացույց այս է մնում խնդրահարույց բայց օրինակ պաշտպանական իրավունքը զարգացել է համեմատելու չէ բարոյական վնասի փոխհատուցման հետ կապված խոշտանգումներից զերծ լինելու իրավունքի հետ կապված կան այո փոփոխություններ բայց հաճախ գիտեք դրանք լինում են օրենսդրական մակարդակում եւ իրավակիրառ պրակտիկան ու տեսությունը բոլորովին չեն համընկնում կարծես այդպես գիտեք ծիտիկ դնելու համար մենք անում ենք փոփոխությունը ու հետո ունենում ենք լուրջ խնդիրներ օրինակ հա խոշտանգումների հետ կապված տարեկան հարցվում են շատ գործեր բայց դրանք կարճվում են դատարան է մտնում օրինակ մեկը երկուսը հազիվ 2015-ին համապատասխանեցրեցին քրեական օրենսգրքով այդ դիսպոզիցիան ինչպես եւ կոնվենցիայում գրված է բայց եւ այնպես մենք ունենք շատ տխուր վիճակագրություն խոշտանգողների հանդեպ կարծես շատ տոլերանտ մոտեցում է հանրային կարծիքի մասով հարցրեցիք ինձ որպես նախկին կյանքում լրագրող աշխատած մարդ այո իմ գործունեության շուրջ 20 տարիները որպես լրագրող եմ աշխատել հետաքննական ոլորտում քրեական գործեր ուսումնասիրելով եւ փաստաբանությունը կարծես շատ տրամաբանական գիծն է եղել եւ նաեւ ճակատագրով որոշված դառնալ փաստաբան որտեղ լրագրողական գործիքները չէին հերիքում իրավունքների պաշտպանության ոլորտում տեսեք հանրային առաջնային գրգռիչները այստեղ լրագրողներ կան եւ նրանք էլ կհաստատեն նրանք արյունն է սեքսը եւ երրորդ տեղում ավելացել են նաև հետագայում այդ փոփոխություն եղավ ուրիշի փողերը հանրությանը հետաքրքրում են հենց այդ փողերի մասը փոխհատուցումների հատվածը հանրությունը արձագանքում է այսպես այսքան փոխհատուցում եւ գիտեք ինչն է շատ հետաքրքիր որ անընդհատ հակազդեցությունը լինում է այդ կոմենտների տեսքով երբ հետևում է սոցիալական ցանցերին իսկ ինչու մեր գրպանից սա է ամբողջ հակազդեցությունը հանրության մոտ ինչու դատավորների գրպանից չէ այդ գումարները բնականաբար դատական իշխանության անկախության մասին այնքան էլ չեն հետաքրքրվում հանրության ներկայացուցիչները իրենց հետաքրքրում է հենց փոխհատուցումների չափը եւ ինչքան բարձր են լինում այդ փոխհատուցումները այնքան հասարակությունը ավելի զգայուն է արտահայտվում այս գործերի նկատմամբ փոփոխությունները որպես այդպիսին զուտ անձնային մակարդակում են հետաքրքրում, այսինքն անհատական գործերով բնականաբար մարդկանց մարդու իրավունքների խախտում, հա, հաճախ մենք սա օգտագործում ենք, բայց մարդու իրավունքների վերականգնման մասին մենք քիչ ենք խոսում։ Այս վերականգնումը, որ մեզ հուզում է, եւ մենք ուզում ենք տեսնել բնականաբար ավելի շատ վերականգնված իրավունքներ։ Շնորհակալություն, սա որպես նախաբան էսպես։
Գիտեք, մի բան էլ, հա, մենք ասում ենք հաղթեցինք ՄԻԵԴ-ում, չէ՞, բայց իրականում ես կարծում եմ, որ մենք բոլորս պարտվում ենք, որտեղ պարտվում է պետությունը, միգուցե հա իրավունքների վերականգնման առումով այո կարելի է կոչել հաղթանակ, բայց կոնկրետ այդ փուլում սա պարտության պես մի բան է։ Sorry, thank you very much indeed. We're delighted also to have the Ministry of Justice with us today, and our next speaker is Arpi Sargsyan. He's going to give us perspective from the Ministry. Thank you very much, Arpi. Շնորհակալություն Ֆիլիպ, կցանկանայի շնորհակալություն հայտնել նախ եւ առաջ նմանատիպ հանդիպման կազմակերպման համար եւ հանդիպմանը նաեւ արդարադատության նախարարությանը անմասն չթողելու համար, որովհետեւ նախարարությունն է Մարդու Եվրոպական դատարանի վճիռների հետևանքների անմիջական կրողներից մեկը եւ կարծում եմ այս միջոցառումը կօգնի մեզ ել ավելի արդյունավետ կերպով ներգրաված լինել վճիռների կատարման գործընթացում եւ ոլորտային բարեփոխումները դարձնել առավել թիրախավորված։ Կցանկանայի նշել, որ նախ ընդհանուր անդրադառնալ քրեական արդարադատության ոլորտում իրականացված բարեփոխումներին եւ նաեւ շարունակվող բարեփոխումներին։ Եթե անդրադառնանք քրեական եւ քրեական դատավարության ոլորտներին, պետք է նշեմ, որ արդարադատության նախարարությունում այս պահին հրամշակման փուլում են գտնվում քրեական եւ քրեական դատավարության նոր օրենսգրքերի, ամբողջովին նոր օրենսգրքերի նախագծերը, որոնք խարսխված են կարելի ասել հիմնականում եւ հատկապես Մարդու Եվրոպական դատարանի վճիռների, խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեի չափանիշների, ինչպես նաեւ Հայաստան, այդ թվում Հայաստան կատարված այցելությունների արդյունքների, ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոնվենցիայի շրջանակներում Հայաստանի Հանրապետությանը տրված հանձնարարականների եւ առհասարակ մյուս միջազգային չափանիշների հիման վրա։ Պետք է նշեմ, որ մինչ ամբողջովին նոր քրեական եւ քրեական դատավարության օրենսգրքերի ընդունումը կառավարությունն արդեն իսկ ձեռնամուխ է եղել գործող օրենսդրության շրջանակներում ոլորտային մի շարք բարեփոխումների իրականացմանը։ Պարոն Ավետիսյանը նշեց գրավի ինստիտուտի հետ կապված սահմանադրական դատարանի որոշման մասին, որի նախաձեռնողը կարելի է ասել վճռաբեկ դատարանն է եղել։ Կառավարությունն արդեն իսկ մշակել է եւ այս տարի հունվարի 30-ին նիստով հավանության է արժանացրել քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով խափանման միջոցների համակարգում գտնվող բոլոր խափանման միջոցները դիտարկվել են որպես կալանավորման այլընտրանք։ Կարծում եմ ազգային ժողովում եւս բավական ակտիվ քննարկումներ կծավալվեն այս օրինագծի շուրջ եւ մենք աշխատենք վերջնական փուլում երկրորդ ընթերցման շրջանակներում ունենալ բոլոր կողմերի համար ընդունելի տարբերակ նախագծի, որը միանշանակ պետք է համապատասխան լինի միջազգային չափանիշներին։ Խոսվեց նաեւ ներման եւ համաներման դեպքում խոշտանգման կիրառման արգելքի մասին, պետք է նշեմ, որ չնայած նրան, որ քրեական եւ քրեական դատավարության օրենսգրքերով այս մասին հատուկ նշում չկա, այդուհանդերձ, երբ որ ընդունվում էր ներման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը եւ 2018 թվականին, երբ որ կառավարությունը հայտարարեց քրեական գործերով համաներում, հստակ նշում կար առայն, որ նախ համաներումը չի կիրառվում խոշտանգման շրջանակներում դատապարտված անձանց նկատմամբ եւ ներումը չի կարող տարածվել այն անձանց նկատմամբ, ովքեր դատապարտվել են խոշտանգում կատարելու համար։ Այսինքն գոնե թե օրենսդրական մակարդակով իհարկե ոչ ընդհանրական քրեական եւ քրեական դատավարության, այդուհանդերձ կառավարությունը եւ օրենսդիր մարմինը իր կամքն է արտահայտել առայն, որ սրանով ցուցաբերում ենք համապատասխան վերաբերում խոշտանգման նկատմամբ։ Անդրադառնալով քրեակատարողական ոլորտին, պետք է նշեմ, որ իմ վարչությունը հենց զբաղվում է քրեակատարողական ոլորտի քաղաքականության մշակմամբ եւ մենք ինքներս մեր ոլորտային ցանկացած բարեփոխում եւ առօրյա աշխատանքը կազմակերպելիս փորձում ենք ոլորտային բոլոր բարեփոխումները կատարել թիրախավորված եղանակով, որպեսզի բաց չթողնենք ոչ մի հասարակական կազմակերպության կողմից ներկայացված առաջարկ, մարդու պաշտպանի կողմից ներկայացված առաջարկները կամ Եվրոպական դատարանի վճիռներով արտահայտված դիրքորոշումները կամ CPT-ի կողմից տրված հանձնարարականները։ Դա է կարծում եմ հիմնական շարժիչ ուժը եղել, որ երբ որ ընդունեցին 2019 թվականի տարեվերջին քրեակատարողական եւ պրոբացիայի ոլորտի 19-ից 23 թվականների ռազմավարությամբ հստակ արձանագրվել է պետական կամքը ոլորտային բարեփոխումներն իրականացնել իմ կողմից մատնանշված եզրակացությունների կամ չափանիշների կամ առաջարկությունների հիման վրա։
Կցանկանայի հագիր անդրադառնալ քրեակատարողական հիմնարկներում բժշկական օգնության եւ սպասարկման ոլորտին, Աշոտ Հարությունյանն ընդդեմ Հայաստանի գործով կարծես թե թիրախավորված էր հենց այս ոլորտը եւ Արտադրության նախարարությունը դեռևս 2015 թվականին ձեռնամուխ եղավ այս ոլորտում ոչ միայն անհատական, այլև ընդհանուր մակարդակում հարցի լուծումը տալու գործընթացին եւ Եվրոպական դատարանի եւ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին, երբ որ անցած տարվա ընթացքում արդեն ներկայացրեցինք մեր ձեռքբերումները, կարծես թե նախարարների կոմիտեն դրական է գնահատել բոլոր այն քայլերը, որոնք Հայաստանի Հանրապետությունը կառավարությունը կատարել է այս ոլորտում։ Տիկին Սիմոնյանը արդեն նշեց, որ քրեակատարողական ծառայությունից անկախ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՈԱԿ-ն ենք ստեղծել։ Կառավարությունը եւ Արտադրության նախարարությունը տվյալ դեպքում հեռու է այն մտքից, որ դեռևս խնդիրներ չկան այս ոլորտում եւ բոլոր խնդիրները լուծված են։ Դա է պատճառը, որ մենք շարունակում ենք ոլորտային բարեփոխումը եւ չենք սահմանափակվել միայն ՊՕԱԿ-ի ստեղծմամբ, բայց այդուհանդերձ կցանկանայի նշել, որ ՊՕԱԿ-ի ստեղծումն ինքնին կարելի է ասել մեծ քայլ առաջ էր այս ոլորտում, որովհետեւ ունենք անկախ կառույց, որը գործում է քրեակատարողական ծառայությունից անկախ, Արտադրության նախարարության ընդհանուր իրավասության շրջանակներում, ծառայողների քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի գործունեությունը բժշկական օգնության եւ սպասարկման ոլորտում մենք փորձ ենք կատարել համադրել նաև հանրային առողջապահության ոլորտում իրականացվող բժշկական օգնության սպասարկման ծավալներին, կարգավորել ենք ներքին բոլոր այն իրավական ակտերը, որոնք կարող էին անհրաժեշտ լինել քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ին, կցանկանայի մի շեշտադրում կատարել, որ 2020 թվականի հունվարի առաջին տասնօրյակում մենք արդեն հաստատեցինք խոշտանգման եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի դեպքերի բժշկական արձանագրության համապատասխան ձևը եւ դրա լրացման ուղեցույցը, որը համապատասխան է Ստամբուլյան արձանագրությանը, այսինքն այս մասով կարող ենք եւս արձանագրել, որ մեր բժիշկները իրենց ձեռքի տակ ունեն այն գործիքակազմը, որի միջոցով կարող ենք բացահայտել քրեակատարողական հիմնարկում խոշտանգման կամ վատ վերաբերմունքի ցանկացած այլ դրսևորում։ Մի հակիրճ նշում էլ կցանկանայի անել եւ ժամանակային սահմանափակումը հաշվի առնելով կավարտեմ խոսքս, հուսով եմ արդեն հարցերի շրջանակներում ավելի մանրամասն ռեֆորմային քայլերը կկարողանանք ներկայացնել։ Նախարարի հրամանով է հաստատվել խոշտանգման եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի դեպքերի բժշկական արձանագրության ձևերը, բայց այս պահի դրությամբ ընթացիկ բարեփոխման փուլում է գտնում նաեւ ոստիկանության համակարգը եւ որպեսզի այս ձևը միասնականացվի եւ քրեական հետապնդման բոլոր մարմիններում այս ձևը միասնական կերպով ներկայացվի եւ լրացվի, մենք նախատեսում ենք, որ այս ձևը լինելու է միասնական եւ հետագայում արդեն բոլոր մարմինները կիրառելու են այս ձևը։ Շնորհակալություն։ Api, thank you very much indeed. Thank you to all the speakers in the first round and for sticking to your briefs and keeping it brief. I just wanted to add that we don't have a speaker from the Parliament today, but I think it's important to underline again the role that Parliaments can have and arguably should have, and I think there's an increasing understanding across Europe of that, but not necessarily we have effective parliamentary engagement as I think we should. Lipper mentioned the Standing Committee of Human Rights here. Perhaps it would be interesting to hear more about that. But certainly, I think there is a role for Parliament in scrutinising what the executive is doing, and for in many countries now across Europe there will be some form of state report, of executive reporting on implementation to the Parliament, and often some form of process of hearings involving civil society, involving other people engaged in the process. So I think it's important to underline that. I mean, of course, if you're talking about some of the profound changes that some judgments require, including changes in legislation, of course it will inevitably have to involve Parliament. There are questions about how you involve Parliament in human rights implementation. Do you have a specific committee or a standing committee to do that, or do you try to mainstream human rights across Parliament? There are pros and cons for both ways. But I think what is clear is that there does need to be a sort of clear system about how Parliament should engage. So just to underline that point, and then we'll move on to our second round, where we want to talk a little bit more about some of the specific challenges that Armenia faces in terms of implementation of
judgments in specific areas. I'm going to turn to Mariam, who's going to talk about three cases as examples of some of the more systemic problems that arise. Those cases are Sagatelian, the case about the dispersal of protesters after the 2008 elections, the Moradian case about the failure to investigate the death of a military conscript, and Virabian about ill treatment in police custody. So I'm going to ask Mariam to talk about those cases, and then I'm going to ask all of the panelists to respond as they like on those sort of systemic issues. Over to Mariam. Ֆիլիպ, ինչ Մարիամի խոսք տալը ես պետք է խնդրեմ 2 րոպեանոց ինտերվենցիա անել, շատ կարևոր 3 ընդգծում անելու համար, եթե կարելի է։ Okay, ուրեմն հետևյալը նախ կուզենայի ընդգծել, որ այսօր 123, եթե չեմ սխալվում, վճիռ է կայացել Եվրոպական դատարանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության, դրանցից մեծ մասով անշուշտ արձանագրվել են խախտումներ։ Դուք չեք գտնի որևէ վճիռ, որտեղ Եվրոպական դատարանը խոսում է սիստեմատիկ խնդրի կամ համակարգային խնդրի մասին, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է այս կամ այն հարցով, այս կամ այն իրավական կարգավորման վերաբերյալ համակարգային խնդիր։ Կարող են լինել խնդիրներ, որոնք կոմպլեքս են, այսինքն բարդ խնդիրներ են, բայց դրանք համակարգային չեն։ Այլ խնդիրները, որոնց մասին մենք հիմա էլ կխոսենք, դրանք իզոլացված խնդիրներ են, այսինքն առանձին խնդիրներ են, ինչպես օրինակ Զարուհին նշեց սելեկտիվ արդարադատության մասին, այդուհանդերձ սելեկտիվ արդարադատությունը համակարգային խնդիր չէ Հայաստանի Հանրապետությունում։ Եթե կան այդպիսի դեպքեր եւ այդ դեպքերով Եվրոպական դատարանն արձանագրում է խախտումներ, դրանք անհատական դեպքեր են, այսինքն առանձնացված խախտումներ եւ յուրաքանչյուր վճռի կատարման դեպքում միանշանակ արժևորվում է անհատական միջոցների կիրառումը եւ նախարարների կոմիտեն բազմաթիվ ուրեմն արձանագրումներ ունի այս առնչությամբ։ Ոչ նյութական իրավունքի խախտման վերաբերյալ ուղղակի մի հավելում էի ուզում անել, ճիշտ նշվեց, որ փոփոխություն է կատարվել օրենսդրությամբ եւ դա 2014 թվականից սկսած է, 2 փուլով իրականացվել, նախատեսվեց կոնվենցիոն իրավունքների, հիմնարար իրավունքների խախտման դեպքում անհատի ոչ նյութական վնասի հատուցման իրավունք ստանալու հնարավորությունը եւ 2015-ին եւս մեկ փոփոխություն կատարվեց եւ սահմանաչափերը փոխվեցին եւ առանձին դեպքերում, այդ թվում նաեւ խոշտանգումների հետ կապված 1087-ի 3 եւ 1087-ի 2-րդ հոդվածի համապատասխանաբար 6-րդ եւ 8-րդ մասերը հստակ նախատեսում են, որ դատարանը առանձին դեպքերում կարող է գործի հանգամանքներից ելնելով նույնիսկ շեղվել այդ սահմանաչափերից եւ տրամադրել ավելի հատուցում, քան նախատեսված է օրենսդրությամբ։ Զարուհին նաեւ նշեց, շատ ճիշտ նշում կատարեց հանրության արձագանքի վերաբերյալ, ինչը ես եւս կիսում եմ։ Օրինակ ես չգիտեմ ներկաներից որքանն է տեղյակ, թե մինչ այժմ Հայաստանի Հանրապետության դեմ նյութական կամ ոչ նյութական պահանջի ընդհանուր առմամբ ինչպիսի գումարային պահանջ է ներկայացված եղել։ Այդ թիվը կազմում է 28 միլիոն եվրոին համարժեք դրամ, հատուցվել է ընդհանուր առմամբ 3 միլիոն 500 հազարը, այսինքն պահանջված գումարի 12.84%-ը միայն, եւ շատ կարեւորում եմ, որ հանրությունը նաեւ շատ ակտիվ լինի ներգրաված կատարման փուլում, օրինակ ես ակնկալում եմ այս միջոցառմանը լեփլեցուն դալիճ, եթե ոչ լեփլեցուն, գոնե բոլոր ուրեմն նստատեղերը զբաղված լինեին, դա շատ կարևոր ազդակ կլիներ, որ մենք իրոք երկխոսում ենք հանրության հետ, եւ վերջինը շատ կարճ կարճումների հետ կապված, խոշտանգումների մասով, երբ որ կարճումների հանգամանքը դուք նշեցիք, այո, կան այդպիսի դեպքեր, դրանք շատ են, բայց ինչումն է նաեւ խնդիրը։ Ես չէի ասի, թե դա օրենսդրական խնդիր է, գերազանցապես սա այսպես ցածր շեմի հետ է կապված, ցանկացած ուրեմն միջնորդության կամ հաղորդման դեպքում հարուցվում է քրեական գործ ու հետո կարճում ոչ թե նրա համար, որ մարմինն է թերացել վարույթ իրականացնող, այլ գերազանցապես, ոչ ամբողջապես իհարկե, բայց գերազանցապես այստեղ մենք ունենք նաև ապացույցների հավաքման խնդիր, այսինքն իրավապաշտպանական կողմից էլ որոշակի ջանք է պահանջվում ժամանակին, օբյեկտիվ իրականության մեջ միգուցե տեղի ունեցել է այդ խոշտանգումը, բայց որպեսզի դա առաջացնի իրավական հետևանք, նաև կա իրավապաշտպանների դերը ճիշտ հավաքագրելու եւ ներկայացնելու այդ ապացույցները։ Դրա հետ կապված ինձ թվում է դարձյալ ապագայում մենք պետք է հերթ համագործակցենք։ Շնորհակալ եմ։
Okay, thank you, Liberate, for that. We will see whether the other panelists agree with you that there are no systemic problems indicated by the judgments against Armenia. We'll see whether others agree with that. Let me hand over the floor to Mariam. Thank you. Շնորհակալություն։ Պետական մարմինների ներկայացուցիչները հիանալի ներկայացրեցին, թե ինչ է կատարվել եւ ինչ են պատրաստվում անել, բայց չներկայացրեց, թե ինչը չի արվել դերևս, կապված հենց կոնկրետ Վիրաբյանի, Մուրադյանի եւ Սաղաթելյանի գործերով։ Կուզեմ շեշտադրեմ, որ վաղը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նիստ է լինելու, որտեղ քննարկվելու է Վիրաբյան ընդդեմ Հայաստանի գործը եւ շատ կարեւոր է այս քննարկումը հասկանալու, թե արդյոք բոլոր ընդհանուր միջոցառումները կատարված են պետության կողմից, թե ոչ։ Խոսվեց վաղեմության ժամկետների հետ, պարոն Ավետիսյանը ներկայացրեց այդ խնդիրը, մենք որպես քաղաքասարակություն նույնպես միշտ արձանագրում ենք, որ անհրաժեշտ է փոփոխություն կատարել եւ վերջապես վերացնել վաղեմության ժամկետները քրեական օրենսգրքում, գործող քրեական օրենսգրքում, նախագծում ճիշտ է հանված է, բայց դեռևս հստակ չի, թե նոր քրեական օրենսգրքի նախագիծը երբ է ընդունվելու ազգային ժողովի կողմից։ Այդ պատճառով անհրաժեշտ է շտապ կատարել տվյալ օրենսդրական փոփոխությունը, նաև Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն է հորդորել կառավարությանը, որպեսզի վաղեմության ժամկետները չկիրառվեն խոշտանգումների դեպքերով։ Ինչպես գիտենք, Վիրաբյանի գործով հենց վաղեմության ժամկետների հիմքով է դադարեցվել քրեական հետապնդումը եւ պատճառաբանելով այն, որ ներկայացություն գործում է տվյալ դրույթները եւ եթե հանվեն, ապա կարող է վտանգ լինել, որ կխախտվեն 6-րդ հոդվածով սահմանված իրավունքները տվյալ անձանց։ Այդ պատճառով պետք է, կարծում եմ, այս դեպքում իրոք համակարգային խնդիր ունենք, եթե ոչ ըստ ՄԻԵԴ-ի տրամաբանության, ինչ է համարվում համակարգային, այլ ներպետական օրենսդրությամբ սահմանված տրամաբանությամբ։ Հետագա հաջորդ խնդիրը կապված Վիրաբյանի գործով կապված է, որ ներկա քրեական օրենսգրքում քրեականացված չեն այլ անմարկային դաժան վերաբերմունքը։ Պետք է շեշտադրեմ այս կարևորությունը, որը գալիս է թե ՄԱԿ-ի իրավական համակարգի պահանջից, թե նաև Եվրոպայի խորհրդի պահանջից, քանի որ Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է խոշտանգումների դեմ վերաբերյալ ՄԱԿ-ի կոնվենցիան, որի 16-րդ հոդվածը հստակ ասում է, որ պետությունը պետք է ձեռնարկի բոլոր միջոցները, որպեսզի քրեականացվի ինչպես խոշտանգումը, որը սահմանված առաջին հոդվածով, այնպես էլ անմարկային դաժան վերաբերմունքը։ Աննա Գևորգյան ասում է, չէ, բայց կարող եք ստուգել 16-րդ հոդվածը։ Համարժեք պատասխանատվության միջոցներ քրեականացնելու։ Այո, ասում է։ Ես կարող եմ նաև մեջ բերել այդ հոդվածը։ Ես երևի Մանջան խոշտանգման մասով այո ասում է, որ պետք է համարժեք միջազգային չափանիշներին քրեականացվի, բայց վատ վերաբերմունքի այլ տեսակների մասով 16-րդ հոդվածը, եթե իմ հիշողությունն ինձ չի դավաճանում, նման սահմանում չի տալիս, ասում է պիտի սահմանվի պատասխանատվության միջոցներ, բայց քրեականացման կտորով խոսում է խոշտանգման մասով։ Ֆիլիպը երևի որպես օբյեկտիվ դիտորդ կարող է բացել իմ խոսքից հետո 16-րդ հոդվածը եւ հասկանագացյոք տվյալ պահանջ կա թե չէ, որովհետեւ նաեւ UPR-ի շրջանակներում պետությունների մեծ մասը որպես հանձնարարական, որպես նաեւ առաջարկություն է ներկայացել Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի քրեականացվի անմարկային եւ դաժան վերաբերմունքը։ Սա ինչու եմ ասում, որովհետև մի ռազմավարության 2020-22 թվականների քննարկման ժամանակ այդ գործողությունը ներառված էր եղել, հետագայում այն հանվել է եւ որևէ պատճառաբանություն չի տրվել, թե ինչու է տվյալ գործողությունը հանվել մի ռազմավարությունից։ Ցանկանային նաև նախարարության ներկայացուցիչի պարզաբանումը տվյալ հարցի, որովհետև շատ կարևոր դրույթ է եւ կարծում եմ, որ խոշտանգումների դեպքերի նվազ արձանագրումը Հայաստանի Հանրապետությունում կապված է նաև, որ մենք չունենք տվյալ հոդվածը քրեականացնող
2019 թվականին գրանցվել է ավելի աճ է գրանցվել խոշտանգման դեպքերս եւ 4 գործ մեղադրական եզրականությամբ ուղարկվել է դատարան անցած տարի 2018 թվականի 1 գործ է ուղարկվել 2017 թվականին նույնպես 1 գործ է ուղարկվել մեղադրական եզրականությամբ բայց պետք է ասեմ որ դեռևս չունենք դատավճիռ որը ասատում է տվյալ անձի մեղավորությունը խոշտանգման դեպքի եւ դա նույնպես խնդրահարույց է որ խոսում է նաեւ արդյունավետ քննության եւ դատաքննության վերաբերյալ հաջորդ խնդիրը որի մասին կուզեի խոսել Ստամբուլյան արձանագրության մասին է ճիշտ է Արփի Սարգսյանը ներկայացրել է որ քրեակատարողական բարեփոխումների շրջանակներում նախատեսվում է որ միասնական ձևաթուղթ պետք է լինի բայց պետք է նշեմ որ քրեակատարողական բարեփոխումների ռազմավարություն նշվում է ուղղակի որ պետք է խոշտանգման հետ վերաբերմունքի վերաբերյալ ձևաթուղթ մշակվի, բայց ոչ Ստամբուլյան արձանագրության համապատասխան եւ հետագայում հսկողության իրականացման տեսանկյունից շատ դժվար է ապացուցել արդյոք տվյալ փաստաթուղթը մշակվել է Ստամբուլյան արձանագրության համապատասխան թե չէ եւ անհրաժեշտ է նաեւ ունենալ համապատասխան մասնագետներ, որոնք կարող են նաեւ իրականացնել տվյալ վարել ամբողջ փաստաթղթավորումը Պետք է նշեմ, որ նաև մի ռազմավարության 2020-22 թվականի այդ գործողությունը նույնպես արկա էր, բայց երբ որ հաստատվեց կառավարության կողմից հանվեց, նույնպես որևէ պարզաբանում տվյալ հարցի վերաբերյալ չի տրվել։ Հետագայում Նաև այլ Մուրադյանի եւ Սաղաթելյանի գործով նույնպես կուզեի որոշ դրույթներ ասել։ Մուրադյանի գործը կապված կյանքի իրավունքի պաշտպանությունը բանակում 2019 թվականին արձանագրվել է 50 սպանության դեպք եւ այսինքն կարող ենք արձանագրել, որ տվյալ խնդիրը դեռևս արկա է եւ գնալով ավելի է խնդրահարույց դառնում կյանքի իրավունքի պաշտպանության տեսանկյունից, նաեւ ինքնասպանության հասցնելու, ինքնասպանությունը կատարելու, ինչպես գիտենք, անցած տարի նախագիծ էր մշակվել ազգային ժողովի կողմից, խստացվում էր պատիժներ ինքնասպանության համար, գնահատելով տվյալ փոփոխությունը ամեն դեպքում պետք է շեշտադրեմ, որ դա համապարփակ չի կարող լինել այդ գործողությունը, որը կարող է լուծել տվյալ խնդիրը, որովհետև անհրաժեշտ է նաև մշակել արդյունավետ պատասխանատվության միջոցներ անգործության համար, պաշտոնատար անձանց, հրամանատարության համար եւ տվյալ անձի, ով պատասխանատու է տվյալ զինծառայողի կյանքի իրավունքի պաշտպանության համար։ Նաև այլ կանխարգելիչ միջոցառումներ պետք է լինեն հոգեկան, հոգեբանական առումով, սոցիալական առումով, դաստիարակչական, կրթական եւ այո, այստեղ նույնպես համակարգային խնդիր կա եւ նաեւ երբ որ քննվում էր այդ գործը, մարդու իրավունքների հանձնաժողովը նույնպես հանձնաժողովի ներկայացուցիչը նույնպես մտահոգություն է հայտնել, որ բանակում արկա է տվյալ խնդիրը եւ կարծես թե գործուն քայլեր դերևս չեն ձեռնարկվել պետության կողմից ցանկանայի նաև պարոն Դրմեյանի կարծիքը այս առումով թե ինչ եք նախապատրաստում անել որ նվազեցվի այն դեպքերը որոնք հիմա արկա են Սաղաթելյանի գործով մենք դեռևս չունենք կառավարության կողմից ներկայացված գործողությունների ծրագիրը Չնայած արդեն 2 տարի անցել եւ հույսով եմ որ այս տարի կներկայացվի եւ պետք է այս ամով դրական գնահատեմ որ դատախազության բողոքի հիման վրա վճռաբեկ դատարանը բավարարել է տվյալ բողոքը եւ 2008-2009 թվականի գործերը նոր հանգամանքներով վերաբացվելու են եւ այժմ ընթանում է Սաղաթելյանի գործը, ընթանում է դատաքննությունը եւ պետք է հետևենք թե օբյեկտիվ, որքանով օբյեկտիվ եւ արդյունավետ է իրականացում տվյալ քննությունը, որովհետեւ տվյալ վճռով ՄԻԵԴ-ը կոնկրետ շեշտել է, որ դատարանները արդյունավետ չեն քննել տվյալ գործը
եւ նույնիսկ շեշտադրում է որ դատարանները կարծում եմ պետք է նաեւ այդ առումով ուշադրություն դարձվի հետագայում նաեւ հնարավոր պատասխանատվության միջոցների կիրառման առումով կուզենայի նաև ավելացնել, որ խոսվեց, որ պակաս կա տեղեկատվության, թե վճիռը երբ է հասել նախարարների կոմիտե, ինչ ընթացքի մեջ է, արդյոք կատարվել է թե ոչ, բայց պետք է արձանագրենք, որ մենք ունենք մարմին, որը զբաղվում է կատարման, ՄԻԵԴ-ի վճիռների կատարման, բայց ունենք մարմին, որը վերահսկողություն է իրականացնում։ Այսինքն նույնիսկ եթե ստեղծվի այդ գերատեսչական մարմինը, որը ապահովելու է տեղեկատվության բոլոր պետական մարմիններին, դա արդյունավետ չի լինելու։ Պետք է ստեղծվի օրինակներ կա Եվրոպայի խորհրդի տարբեր երկրներում տարբեր ձևով իրականացում վերահսկողությունը, օրինակ Մեծ Բրիտանիայում կա ազգային ժողովում առանձին հանձնաժողով, որը վերահսկողություն է իրականացնում եւ հետեւում արդյոք կատարված են ամբողջությամբ ՄԻԵԴ-ի վճիռները թե ոչ։ Կա նաեւ օրինակ Չեխիայինը, երբ որ ստեղծել է առանձին հանձնաժողով, որում ընդգրկվել են պետական մարմինների ներկայացուցիչները, քաղաքասարակության ներկայացուցիչները եւ այնտեղ իրոք քննարկում է թե ինչպես պետք է կատարվեն այդ վճիռները։ Կա նաև տարբերակ, որ ՄԻԵԴ-ում ներկայացուցիչը նաև տարեկան հաղորդմամբ է հանդես գալիս ազգային ժողովում եւ այդպես ավելի կարծես ուժեղացնելով խորհրդանական վերահսկողության գործիքները տվյալ վճիռների կատարման առումով կարծում եմ պետք է քննարկենք թե որ մոդելը պետք է ընտրել, որովհետեւ անարդյունավետ կլինի շարունակել այն ինչ որ եղել է նախկինում տվյալ տարբերակը եւ կառավարությունը ներկայացնում պետության շահերը ՄԻԵԴ-ում եւ կատարում է եւ վերահսկողություն է կատարում, այսինքն պետք է մարմին լինի, որ կարողանա արդյունավետ վերահսկողություն կատարի։ Շնորհակալություն։ Miriam, thank you very much for posing all of those important questions. I'm going to ask each of the panel now to respond to any of the issues. I'll perhaps turn to Arpi first of all. There were a number of questions really for the Ministry about the criminalisation of torture. Do you want to respond first? Thank you. Շնորհակալություն Մարիամին չափազանց կարևոր հարցադրումներ եւ դիտարկումներ ներկայացնելու համար։ Կցանկանայի նշել, որ քրեական օրենսգրքի շրջանակներում պահպանվել է նախագծի շրջանակներում պահպանվել է դրույթ առայն, որ խոշտանգման նկատմամբ վաղամիջյան ժամկետներ չեն կիրառվում։ Ինչ վերաբերում է ընթացքին քրեական օրենսգրքի, կցանկանայի տեղեկացնել, որ քրեական օրենսգրքի նախագիծը դեռևս դեկտեմբերի 30-ին անցած տարի ներկայացվել է վարչապետի աշխատակազմ, այս պահի դրությամբ ամփոփվում են վարչապետի աշխատակազմի իրավասու ստորաբաժանումների առաջարկությունները եւ հաջորդ շաբաթվա ընթացքում նախագծի արդեն լրամշակված տարբերակը կներկայացնենք կրկին վարչապետի աշխատակազմ եւ ակնկալում ենք, որ առաջիկայում այն կքննարկվի կառավարության նիստում, որից հետո բնականաբար սահմանված կարգով կներկայացվի ազգային ժողով։ Անդրադարձ կատարեցիք խոշտանգման եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի բժշկական արձանագրման ձևերին եւ մտահոգություն ներկայացրեցիք առ այն, որ արձանագրությունը կարող է եւ չհամապատասխանել Ստամբուլյան արձանագրությանը։ Պետք է նշեմ, որ նախագծի մշակումը նախ սկսվել է շատ վաղուց, դեռևս 2016-17 թվականների ընթացքում Եվրոպայի խորհրդի հետ համատեղ իրականացրել ենք ամրապնդել առողջապահությունը եւ մարդու իրավունքները քրեակատարողական հիմնարկում ծրագիրը, որը բարեհաջող ավարտվել է եւ այժմ հաշվի առնելով առաջին ծրագրի արդյունքները սկսել ենք երկրորդ փուլը Եվրոպայի խորհրդի հետ։ Համապատասխան փորձագետների ներգրավմամբ նախագծի նախնական տեսքը պատրաստ է եղել եւ այն մի շարք հանրային քննարկումների ժամանակ ներկայացվել է հանրությանը, այդ թվում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ իրականացված քննարկումներին, որի վերաբերյալ նաեւ միջազգային փորձագետներն են հայտնել իրենց դիրքորոշումը։ Հաշվի առնելով այն, որ ռազմավարությամբ ես արդեն նշեցի, որ թիրախավորել էինք նաեւ խոշտանգումների վերաբերյալ եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի վերաբերյալ միջազգային չափանիշների արդյունավետ implementation խնդիրը, մենք նախատեսել ենք, որ պետք է հաստատենք
այս տարի արդեն արձանագրության ձև, ինչպես նաև լրացման ուղեցույցը։ Ձևը պետք է նշեմ եւ իմ շնորհակալությունը հայտնեմ նաև մարդու իրավունքների պաշտպանին եւ աշխատակազմին, որովհետեւ մի շարք աշխատանքային քննարկումներ եւս այս ուղղությամբ իրականացրել ենք հանրային քննարկումներից յետ, որպեսզի արձանագրության ձևը եւ լրացման ուղեցույցը հնարավորինս համապատասխան լինի միջազգային չափանիշներին եւ գործնականում չունենանք այնպիսի խնդիրներ, որոնք կարող է եւ նախապես հաշվարկված չլինելով այդ խնդիրները ծագեին։ Եթե զուտ հայացք նետենք արձանագրությանը, կարծում եմ ակնհայտ է, որ ձևի առումով եւ նաեւ ներկայացված մի շարք գծապատկերների առումով, որոնք որ մեր բժիշկները օրինակ պետք է լրացնեն, այն միանգամայն համապատասխան է ստամբուլյան արձանագրությանը։ Ես կարող եմ մեկ օրինակ տրամադրել նաեւ ձեզ, որպեսզի դուք ավելի մանրամասն ուսումնասիրեք արձանագրության ձևը։ Ընդ որում մի բան կցանկանայի շեշտադրել, քանի որ խոշտանգման եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի բժշկական արձանագրությունը, այսպես ասեմ, այդչափ հեշտ լրացվող արձանագրություն չէ եւ այն պետք է լրացնեն համապատասխան հմտություններ ունեցող անձինք, մենք ծրագրի շրջանակներում նախկինում իրականացրել ենք վերապատրաստումներ, այդուհանդերձ չենք սահմանափակվելու նախկինում իրականացված վերապատրաստումներով եւ Եվրոպայի խորհրդի կողմից իրականացվող արտադրության նախարարության հետ համատեղ ծրագրի երկրորդ փուլի շրջանակներում թիրախավորել ենք այս հարցը եւս եւ կրկին մեր աշխատակիցները պետք է վերապատրաստվեն։ Կցանկանայի ընդգծել, որ արձանագրությունը չի լրացվելու բացառապես բժշկի կողմից։ Ներգրաված է լինելու նաեւ հոգեբան, որովհետեւ հոգեբանական նկարագիրը եւս առկա է այս արձանագրության շրջանակներում։ Անդրադառնալով վատ վերաբերմունքի այլ ձևերի քրեականացմանը, պետք է նշեմ, որ այն առկա էր ճիշտ է մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության նախագծային տարբերակում, այն հանվեց հետագայում հաշվի առնելով այն հանգամանքը, որ քրեականացումը պետության համար պարտականություն չէր, հաշվի առնելով այն, որ միջազգային չափանիշներով պետություններին, այսպես ասենք, առաջարկում են սահմանել արդյունավետ մեխանիզմ այդպիսի վերաբերմունքը բացահայտելու, դրանք հաստատելու, հաստատման մեխանիզմներ սահմանելու եւ ըստ այդմ արդեն փոխհատուցման որոշակի կառուցակարգ նախատեսելու համար։ Դա է պատճառը, որ մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության շրջանակներում ունեցանք հետեւյալ միջոցառումները։ Նախ պետք է նշեմ, որ ներպետական մակարդակում հստակ չէ ինչ ասել է դաժան վերաբերմունք, ինչ ասել է անմարդկային ինչ ասել է անմարդկային վերաբերմունք եւ մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը եկավ ծածկելու այս խնդիրը, որովհետեւ նախատեսվեց, որ օրենսդրական մակարդակում այս հասկացությունները պետք է հստակեցվեն, որպեսզի հետագայում, երբ որ արդեն սահմանվի համապատասխան մեխանիզմը գործիքակազմ, իրավասու մարմինները, ովքեր պետք է կիրառեն եւ արդեն հաստատեն փաստը կամ փոխհատուցման հետ կապված հարցեր լուծեն, հստակ կարողանան պատկերացում ունենալ, թե այս դեպքը օրինակ համապատասխանում է անմարդկային վերաբերմունքին, այսինքն գործնականում եղել է անմարդկային վերաբերմունք թե ոչ։ Քրեակատարողական եւ պրոբացիայի ոլորտի 19-23 թվականների ռազմավարությամբ մենք այս հարցը եւս թիրախավորել ենք, իհարկե չտարանջատելով վատ վերաբերմունքի բոլոր դրսեւորումները, այլ ընդհանրական կերպով հաշվի առնելով, որ խոշտանգման դեպքի արձանագրման ուղղված օրենսդրական կարգավորումներն առկա են, մենք նախատեսեցինք, որ խոշտանգումից զատ վատ վերաբերմունքի այլ ձևերի հաստատման մեխանիզմները պետք է սահմանենք օրենսդրական մակարդակում եւ նաեւ փոխհատուցման ուղղված կարգավորումները։ Ինչ վերաբերում է իվարկան, կարծում եմ այսքանը, եթե ինչ-որ մի բան բաց թողեցի, ընթացքում կարծում հնարավորություն ինձ կտակ, որպեսզի լրացում կատարեմ։ Շնորհակալություն։ Thank you, Arpi. I'm going to go now to go have the view from the Office of the Defender. Thank you. Շնորհակալություն։ Առաջինը, որ կուզեի անդրադառնալ, մարամի բարձրացած անմարդկային վերաբերմունքի քրեականացման հետ կապված հարցն է։ Մարդու իրավունքների պաշտպանը որպես կանխարգելման ազգային մեխանիզմ իր տարեկան զեկույցներում բազմիցս անդրադարձել է անմարդկային վերաբերմունքի հետ կապված խնդիրներին, բայց այստեղ կարևոր է ոչ միայն քրեականացման հարցը եւ ոչ այնքան, այլ անմարդկային վերաբերմունքի դեպքում իրավունքի խախտման հարցը, արձանագրման հարցը։ Մարդու իրավունքների պաշտպանը ուներ 17-18 թվականներին անհատական մի շարք բողոքներ, երբ քրեակատարողական հիմնարկում պահվող ազատությունից զրկված անձը բարձրացրել էր իրեն պատշաճ բուժօգնություն չտրամադրելու խնդիրը։ Անձին չէր տրամադրվել նրան համար խիստ անհրաժեշտ դեղորայքը տևական ժամանակ։ Անձը դիմել էր ընդհանուր իրավասության դատարան եւ խնդրել էր ոչ թե
տրամադրել իրեն այլ դեղորայքը, քանի որ գտնում էր, որ այստեղ արդեն ժամանակավրեպ է դեղորայքի տրամադրումը, այլ պահանջում էր դատարանի կողմից արձանագրել, որ տեղի է ունեցել ամարտկային վերաբերմունք։ Գործի ընթացքում բազմաթիվ օրենսդրական խնդիրներ եւ բացեր բացահայտվեցին, ինչու, որովհետեւ այնուն բարոյական վնասի հատուցումը, որի մասին կրկին նշվեց, ասում է, որ բարոյական վնասի հատուցում մեր քաղաքացիական օրենսգիրքը կարող է տրամադրվել, եթե վարույթն իրականացնող մարմինը կամ դատարանը արձանագրել են խախտման փաստը։ Մեր դատական համակարգում, ինչպես քրեական դատավարության օրենսգրքում, չկա որևիցե ընթացակարգ, որը կսահմանի ամարտկային վերաբերմունքի արձանագրման մեխանիզմ։ Ինչպես ամարտկային ոչ միայն արփի նշած ամարտկային վերաբերմունքի չափանիշները, այլ նաև դրա արձանագրման ընթացակարգը։ Արդյունքը եղավ այն, որ անձը չկարողացավ դատական համակարգում հասնել նրան, որ արձանագրվի ամարտկային վերաբերմունք, որպիսի հետագայում քաղաքացիական դատավարության կարգով կարողանա ստանալ այդ վնասի համար փոխհատուցում։ Իրավիճակը ավելի խճճվեց, երբ որ 2019 թվականի սկզբին ունեցանք սահմանադրական դատարանի որոշում, քանի որ այստեղ լուրջ էր նաև ընդդատության հարցը, քրեակատողական հիմնարկի վարչակազմի գործողությունների անգործության որոշումների բողոքարկման մեխանիզմ եւ ընդհանրակարգ դատավարական մեր երկրում չկա, թեև այդ իրավունքը ինքնին ամրագրված է։ Սահմանադրական դատարանն արձանագրեց, որ վարչակազմի գործողություններն ու անգործությունը եւ որոշումները ենթակա են բողոքարկման վարչական դատարան, քանի դեռ պետությունը այլ օրենսդրական ընդհանրակարգ չի նախատեսել։ Իրականում մենք չենք կարծում, որ այստեղ ընդդատության հարցն է առաջնային, դա կլինի վարչական դատարանը, թե դա կլինի ընդհանուր իրավասության քրեական դատարանը, այլ դրա մեխանիզմը, որովհետեւ չենք պատկերացնում անգամ, որ վարչական լծակների վարչական դատարանում քննության առանձնահատկությունների անգամ պարագայում վարչական դատարան ունի այն գործիքակազմը ամարտկային վերաբերմունքը գնահատելու համար։ Իրականում քրեակատողական օրենսգրքի նախագծով դա ընդհանուր իրավասության դատարանին է կրկին այս պահին քննարկումների փուլում է, բայց թերևս նախագծի նախնական տարբերակում վերապահվում է ընդհանուր իրավասության դատարանին, բայց այստեղ պետք են հստակ չափանիշներ, մեխանիզմներ, դատավարական ընթացակարգեր։ Հակառակ դեպքում մենք խոսում ենք, թեև ունենք օրենսդրական կարգավորում ամարտկային վերաբերմունքի համար ոչ նյութական վնասի հատուցում ստանալու, բայց չունենք դրա մեխանիզմը։ Ինչու նաև կարևորում եմ այս իրավունքի խախտման փաստի արձանագրման մեխանիզմը, որտեղ բազմաթիվ են դեպքերը, երբ որ չենք կարող խոսել իրավասու պետական մարմնի դիտավորության մասին, որպեսզի խոսենք քրեական պատասխանատվության։ Ես չեմ կարծում, որ անգամ քրեական պատասխանատվության նախատեսումը ամարտկային վերաբերմունքի համար կլուծի մեծ մասը խնդիրների, որովհետև հաճախ են դեպքերը, ինչպես իմ բերած օրինակում, երբ որ արտադրության նախարարությունը եւ քրեակատողական ծառայությունը տվյալ անձի դեղորայքը ոչ թե տրամադրել են դիտավորյալ խոշտանգման համար նախատեսված նպատակներով, այլ պարզապես պնդում էր բժիշկը, որը նաև մարդու պաշտպանը տվյալ գործով կայացրել էր խախտման որոշում, որ քրեակատողական ծառայության գնումների միասնական անվանակցանկում այդ դեղը ընդգրկված չէ եւ չկան դրա փոխարինիչները եւ անձին այդ դեղը պարզապես հնարավոր չէ տալ։ Եվ այստեղ բացակայում էր ինչպես բժշկի, այնպես էլ քրեակատողական հիմնարկի պետի դիտավորությունը։ Եվ այստեղ կարևոր է, որ պետությունը ունենա խախտման փաստ արձանագրելու, որովհետև թեև չկան պաշտոնատար կոնկրետ անձանց մեղքը, բայց ընդհանուր առմամբ կա պետության մեղքը։ Եվ պետությունը տվյալ դեպքում ամարտկային վերաբերմունքը չկանխարգելելու տեսանկյունից մեծ խնդիրներ ունի։ Եվ այստեղ պետք է անձի համար այս մեխանիզմները շատ արագ եւ հեշտ հասանելի լինեն։ Երկրորդ հարցը, որ կուզեի անդրադառնալ, դա խոշտանգումների գործերի արդյունավետ քննության հետ կապված հարցերն են։ Իհարկե, Ստամբուլյան արձանագրության վրա հիմնված ձևաթղթերը, որոնք առաջնային ապացույց են խոշտանգման դեպքերով, չափազանց կարևոր են, եւ շատ ողջունելի է, որ դա նախատեսվում է ավելի համակարգային մոտեցում դրսևորել եւ նախատեսել նաեւ ոստիկանության ձերբակալված անձանց դեպքում միասնական մեխանիզմ, բայց Մարդու պաշտպանի 2019 թվականին ներկայացվեց նախագիծ ձերբակալված անձանց պահելու մասին, ձերբակալված անձանց պահելու վայրերի ուղիղ ներքին կանոնակարգը հաստատելու վերաբերյալ կառավարության որոշման մեջ փոփոխություններ կատարելու, շատ ողջունելի նախաձեռնություն, որով նախատեսվեց լուծվեց այն բաց խնդիրը, թե ովքեր պիտի ոստիկանության ձերբակալված անձանց պահելու վայրերում իրականացնեն արտաքին բժշկական զրույցությունը։ Որոշվեց դա վերապահել շտաբ բժշկական օգնության ծառայությանը։
Եվ անգամ եթե ունենանք այդ նույն ձևաթղթերը, որոնք միասնական կլինեն նաև ոստիկանության համակարգի համար, բայց ասեմ ձեզ, իմ ուսումնասիրությունները ձերբակալված անձանց պահելու վայրերում ցույց են տալիս, որ մեր շտապօգնության բժիշկները շատ ավելի լուրջ խնդիրներ ունեն իրականում ստամբուլյան արձանագրության չափանիշների իմացության հետ կապված, քան քրեակատողական համակարգի բժիշկները, ովքեր բազմաթիվ վերապատրաստումներ են անցել եւ շարունակելու են անցնել, բայց շտապօգնության բժիշկների կողմից բժշկական այն արձանագրությունները, որ ես տարիներ ի վեր տեսել եմ, շատ հեռու են բավարար ապացույց լինելու համար հետագայում խոշտանգման փաստ արձանագրելու համար։ Եվ միայն ձևաթղթերը իրավիճակը չեն փոխելու։ Համակարգային լուրջ փոփոխություններ եւ վերապատրաստումներ են պետք նաեւ շտապօգնության համակարգի բժիշկների համար, հակառակ դեպքում այդ ձևաթուղթը ընդհանրապես չի լուծելու ոլորտում առկա խնդիրները, որը խոշտանգման գործերի քննության արդյունավետ մեխանիզմի չափանիշներից մեկն է։ Ինչ վերաբերում է 309.1 հոդվածի հետ կապված քրեական գործերի քննության արդյունավետության հետ կապված հարցերին, այստեղ շատ բան է ասում վիճակագրությունը, արդեն անգամ խոսքեր երևի այստեղ պետք չեն։ 2015 թվականի հունիսի 9-ից, երբ որ ընդունվել է 309.1 հոդվածը մեր քրեական օրենսգրքում լրացվել է, մինչև 2019 թվականի հունվարի 1-ը հարուցվել է 113 քրեական գործ 309.1 հոդվածով, որոնցից 84 քրեական գործը 2019 թվականի հունվարի 1-ի դրությամբ 84 քրեական գործը դա 74.3%-ն է կարճվել են։ Հունվարի դրությամբ 19 թվականի ընդամենը 2 քրեական գործեր մեղադրական եզրակացությամբ ներկայացվել դատարան։ Այս պատկերը իրականում անգամ արդյունքների պաշտպանը չունենալով այդ մանդատը միջամտել քրեական գործերին, ինչպես միջդատական, այնպես էլ դատական քննության ընթացքում միայն վիճակագրության ուսումնասիրությունը թույլ է տալիս առնվազն խնդիրներ տեսնել քննության արդյունավետության հետ կապված։ Հատկապես երբ որ նայում ենք, թե ինչքան գործ են հարուցվել 309 հոդվածով, այսինքն պաշտոնական լիազորությունները անցնելը, որ զուգորդվել է բռնությամբ դրա սպառնալիքով, տեսնում ենք, որ մեծաթիվ են եւ շարունակում են մեծաթիվ լինել այն գործերը, երբ որ գործը հարուցվում է ոչ թե խոշտանգման հանցակազմով, այլ առավել մեծ պատասխանատվություն նախատեսող պաշտոնական լիազորությունները անցնելու հանցակազմով։ Թեև այստեղ գլխավոր դատախազությունը դատախազության կոլեգիայի նիստով հրահանգներ եւ ցուցումներ եւ մեխանիզմներ են մշակել, թե այդ երկու հոդվածների տարանջատումը ինչպես արդյունավետ իրականացնել եւ ցուցում էր տվել ավելի շատ, այսինքն որովհետև իրավարույթ իրականացնող մարմինները խնդիր ունեին ֆիզիկական ուժեղ ցավ եւ ուժեղ տառապանք այդ աստիճանը գնահատելու տեսանկյունից եւ բոլոր դեպքերում երբ որ կասկած դատախազության գլխավոր դատախազության հրահանգներ սա հարուցել գործերը 309.1 հոդվածով, բայց մինչեւ այս պահը 309.1 հոդվածով մեղադրական դատավճիռ չունենալը արդեն մեծ ցուցիչ է այս գործերի արդյունավետության տեսանկյունից եւ կարծում ենք, որ 309.1 հոդվածը գործնականում կիրառության հետ կապված պետությունը դեռ ունի խնդիրներ արդյունավետ քննության եւ անելիքները շատ են։ Այսքան շնորհակալություն։ Goha, thank you very much. I'm going to turn now to Sergic Arvetisian to ask Sergic, do you want to respond to any of the issues that Mariam raised, please? Եթե կարելի է շնորհակալություն ընդամենը մի լրացում, կարծում եմ հետագայում հետևյալ խնդիրը կարող առաջանալ, երբ վատ վերաբերմունքը կամ խոշտանգումը իրականացվում է զինվորական պաշտոնատար անձանց կողմից եւ նրանց արարքի որակումը եւ վաղեմոթյան ժամկետն անցնելու հիմքով վարույթը կարճելու չկարճելու խնդիրը։ Այսօր ճիշտ է մենք քրեականացրեցինք 309 պրիմ հոդվածը, բայց եթե նույն բնույթի արար կատարում է զինվորական պաշտոնատար անձը, այս գործող արկա քրեական օրենսգրքի կարգավորումներում նրանց արարքները կորակվեն որպես զինվորական հանցագործություն, ես իհարկե չեմ ուսումնասիրել, չեմ կարող ասել միջազգային փորձը ինչպիսին է, այ հետագայում երբ մենք հստակ կլուծենք, որ խոշտանգումների դեպքում ուրեմն վաղեմոթյան ժամկետի կիրառումը անթույլատրելի կճանաչենք, ապա ստացվում է, եթե զինծառայողարարքը կորակենք որպես զինվորական հանցագործություն, կտարածվի այդ ինստիտուտը, այսինքն վաղեմոթյան ժամկետով վարույթ չկարճելը, թե ստիպված կլինենք նրա արարքը որակենք ընդհանուր այս նորմով 309 պրիմ հոդվածով, որպեսզի վաղեմոթյան ժամկետով վարույթը չկարճվի։ Իհարկե դա այսօրվա խնդիրը չի, բայց այնուամենայնիվ կարծում եմ հետագայում թե օրենսդրական մեգուցե մակարդակով, թե
դատական պրակտիկի պիտի որ կարգավորվի, որովհետև անարտար վիճակ կարող է ստեղծվել, երբ սովորական, ասենք, պաշտոնատար անձը, որը չի աշխատում այսպես զինված ուժերի պայմաններում, իր նկատմամբ մի իրավիճակ կարող է ստեղծվել խոշտանգումների պարագայում եւ առարկա որակելով 309 պրիմ հոդվածով եւ հավանության ժամկետը չտարածելով եւ մեկ այլ պաշտոնյայի ով զինված ուժերում է առարկա որակելով մեկ այլ հոդվածով կարող է այլ իրավիճակ առաջանալ. Շնորհակալություն. Thank you very much. I'm going to go finally to Zarui and then to Liperet. Zarui, do you want to come back on anything that Mariam raised, please? Այո, շնորհակալություն. Նորից ուզում եմ կրկնել, որ չեմ էլ ուզում պատկերացնել, թե մենք ինչպիսի պատկեր կունենայինք, եթե ՄԻԵԴ-ի նախադեպերը չլինեին, ու ինձ մոտ միշտ հարց է առաջանում, ինչու նախադեպերը չունեն հետադարձ ուժ։ Սա շատ խնդրահարույց է դառնում, երբ որ իսկապես նայում ես, թե ինչպես են քննվել գործերը նախկին իրավահամակարգի ժամանակ, վանդակի մասին խոսվեց, այնուամենայնիվ, տեսեք, մի տեղ կա Հայաստանում, որտեղ այդ վանդակը պահպանված է, դա Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկն է, որտեղ մինչև վերջերս դատավարություններ, արտագնահատական նիստեր կայանում էին, այնտեղ կա անգամ մի պաստառ, որը հուշում է խորհրդային տարիները, Լենին ում честь совесть нашей эпохи, այդպես իհարկե մաքրել են դա, բայց ուշադիր նայելու դեպքում դու տեսնում ես, եւ ինչպես Ֆիլիպը նշեց, ամենակարևորը մտածողության փոփոխությունն է։ Մտածողությունը իներցիոն է, բնականաբար դրանից ձերբազատվելը շատ ավելի դժվար է։ Տեսեք, 30 տարի է անցել, բայց փոփոխությունները այնքան կրեայի քայլերով են, այնքան դանդաղ են, հիմա նոր պաշտպանները չեն էլ կարող պատկերացնել, թե ինչքան դժվար էր այն ժամանակ իսկապես պաշտպանական իրավունքից օգտվել եւ մատուցել որակյալ պաշտպանական ծառայություն, փաստաբանական ծառայություն։ Այո, այդ վանդակը կա Նուբարաշեն քկայում, այնտեղ եղել են դատավարություններ ոչ վաղ անցյալում, մարդիկ եղել են վանդակում եւ անգամ մեկը նրանցից հիշատակում էր ՄԻԵԴ-ի հաղթանակը, այդ հաղթած գործը, որ գիտեք ՄԻԵԴ-ի համաձայն դուք ինչ չեք կարող պահել եւ միայն այդ ցիտումից հետո նրան դուրս բերեցին վանդակից։ Տեսակցությունների հետ կապված Նուբարաշենում, այո, էլի դեռևս մինչև 2016-ը երկշերտ ապակիներ էին եւ այդպես էին մարդիկ կարճատև տեսակցություններ ունենում, անգամ հեռախոսներ այնտեղ շատ վատ վիճակում են, չէիր կարող պարզապես լսել, թե ինչ խոսակցություն էին։ Գիտեք, այդ մտայնությունը կա հասարակության արձագանքի հետ կապված ենք ասում։ Մարդիկ միշտ ասում են անցնենք դատական ատյանները, կարծես այս 3 փուլերը անցնելը այսպես տեխնիկական խնդրի պես մի բանաձևում էին լուծում եւ գնանք գործը տանենք եվրոպական դատարան։ Այնուամենայնիվ այս 123 գործերը չէ, որ արտացոլում են Հայաստանի պատկերը, որովհետեւ շատ մարդիկ կան, որոնք չունեն այդ ռեսուրսը դիմելու եվրոպական դատարան եւ այս գումարները չէ, որ կարեւոր են, տեսեք 28 միլիոն նշեցիք եւ 3 միլիոնն է միայն բավարարվել։ Որևէ փոխհատուցում չի կարող փոխհատուցել օրինակ անմեղ մարդու կրած տանջանքները քրեակատարողական հիմնարկում, բայց ելի գալով մտածողությանը ասեմ, որ այդ մտայնությունը կա, որ դատարանը երբեք չի սխալվում, սա էլ է իներցիոն մտածելակերպի հետևանք եւ այն փաստը, որ այս գործերը չեն վերաբացվում, դեռևս հիմք չի ասելու, որ այդ դատական սխալները չկան, դրանք պարզապես այսպես հմտորեն փակված են պատմության շերտերով։ Գործերի հետևում ամեն դեպքում մարդիկ են, մարդկային ճակատագրեր են, միշտ ես այսպես 123 մենք ասում ու անցնում ենք, բայց իսկապես մարդկային ճակատագրերի մասին է խոսքը։ Խոշտանգման հետ կապված ունեմ ասելիք, այո, տեսեք, օրինակ, նույն 5 գործերով, հա, մարդը պնդում է, որ խոշտանգման հետևանքով է տվել ինքնախոստովանական ցուցմունք, բայց որպես պաշտպան ես նայում եմ անձնական գործի նյութերը, այնտեղ մաքուր է ամեն ինչ, գրված է, որ անձը նույնիսկ մեկ քերծվածք չի ունեցել, ինչի մասին է խոսքը։ Եվ տեսեք, հիմա նույնիսկ դուք նշում եք, այո, ապացուցման առումով, նախնական ապացույցի ձեռքբերման առումով կա խնդիր, չէ՞, բայց էլ ուր մնաց այն ժամանակ, երբ մենք ուզում ենք վերականգնել նախկին պատկերը։
Այսա ինչ որ այստեղ Տիկին Սարգսյանը ցույց տվեց շատ կարևոր է, բայց կարևոր է, որ դա աշխատի, այսինքն դա լրացնեն գրագետ, այն ժամանակ էլ է եղել այդպիսի ձևաթուղթ, այո, ես տեսա 95 թվականի մի ձևաթուղթ, որը հենց վերաբերում էր այսպիսի հարցերին, բայց այնպես հմտորեն էր գրված, որ ոչ մի բան էլ չի հայտնաբերել, մարդը պնդում է, որ իրեն ոստիկանական բաժնում 3 օր խոշտանգման են ենթարկել եւ ինքը այո ընդունվել է խոշտանգված վիճակում եւ պատմում էր թե ինչպես է նայել, ասեն բան էլ չկա, գրի բան չկա, հա, այսինքն ինչ որ մի հատ ձեռքերը նայել են ու վերջ։ Այսա առաջնային ապացույցի հետ կապված եւ մի բան էլ իմ կարծիքով ընդհանրապես եւ սա էլ աքսիոմետրիկ է կարծես քրեական արդարադատության մեջ ոչ թե խիստ պատիժներն են կանխարգելում հանցանքներ, այլ պատասխանատվության անխուսափելիությունը։ Մենք պետք է խոսենք ավելի շատ այս կանխարգելիչ միջոցների մասին, որ այո, պատասխանատվությունը լինի անխուսափելի, պետք է հասնել թերևս սրան։ Պես չգիտեմ։ Thank you very much, Zari. We'll turn to Liberate. Շնորհակալ եմ, ես ինչպես Մարիամը ըստ գործերի ներկայացրեց իր մտահոգությունը, ես կփորձեմ շատ հակիրճ անդրադառնալ եւ մեկնաբանություններ անել, երկու այսպես նաեւ համակարգային հարցի հետ կապված կուզենայի խոսել, սկսեմ նախ դրանցից վերջից, այսինքն սկսեմ վերահսկողության մեխանիզմների հետ կապված։ Տեսեք, ես կուզենայի, որ քանի որ ըստ էության քննարկումը մասնագիտական հարթության մեջ է գնում, նախ կուզենայի մի փոքր նաև տերմինային հստակություն մտցնենք։ Երբ որ մենք խոսում ենք ազգային մակարդակում վերահսկողական մեխանիզմի ներդրման մասին, կամ ընդհանրապես վճիռների կատարման վերահսկողական մեխանիզմի մասին, այդպիսի վերահսկողական մեխանիզմ կա, դա նախարարների կոմիտեն է։ Ինչու է սա վերահսկողական մեխանիզմ, որովհետև վերահսկողությունը իրենց ենթադրում է նաև որոշակի քայլեր չանելու համար կոնկրետ պատասխանատվություն։ Դիցուկ վերցնենք, եթե Հայաստանի Հանրապետությունը X վճռով որևէ կատարում չի իրականացնում, միջոցներ չի ձեռնարկում վճռի պահանջները կատարելու, բարձրացում է երկրի անդամությունը դադարեցնելու հարցը։ Ազգային մակարդակում ըստ իս նման մեխանիզմ վերահսկողական ունենալու անհրաժեշտություն չկա, որովհետև բոլոր մարմինները իրենք իրենցով պատասխանատու են վճռի կատարման համար։ Կա միգուցե այսպես ինֆորմացիան մեկ տեղում հավաքելու, հավաքագրելու, ճիշտ ուղենիշները տալու մեխանիզմ ունենալու անհրաժեշտություն, որը մեր լիազորությունների շրջանակում է եւ մենք ենք ապահովելու այդ ուղենիշերի տրամադրումը, ինֆորմացիայի փոխանակումը գերատեսչությունների միջև, միջգերատեսչական հանձնաժողովի մասին, որը ակնկալում ենք, որ այս տարի կստեղծվի, դրա օրինակը օրինակ Լեհաստանում կա, որը հաջողությամբ գործում է։ Մենք կարծում ենք, որ ամեն դեպքում ցանկացած նման մեխանիզմի հաջող գործունեության գրավականը դա մարդկային ռեսուրսի ճիշտ օգտագործումն է, թիրախային օգտագործում, այսինքն վերջին հաշվով մարդկանցից է կախված, թե ինչպես դա կիրականացվի։ Ինչ վերաբերում էր Մուրադյանի գործին կցանկանայի շատ հակիրճ անդրադառնալ, այո, այն թվերը, որ դուք նշեցիք, իհարկե մտահոգիչ են, մենք ճիշտ ասած շատ այս թիրախային ուրեմն զինվորների գործով ամենառելևանտ մարմինը պաշտպանության նախարարությունն է, որի հետ մենք մշտապես կապի մեջ ենք գտնվում եւ խնդիրները հիմնականում ավելի մտածելակերպի, հոգեբանության հետ կապված հարցեր են, ոչ այնքան կառուցվածքի եւ իրավակարգավորման եւ ինձ թվում է, եթե ունենայինք մենք պաշտպանության նախարարությունից ներկայացուցիչ շատ ավելի ամբողջական պատկեր կունենայինք նաեւ Մուրադյանի գործի հետ կապված, Մուրադյանի գործով վերաբացում տեղի ունեցել, եթե չեմ սխալվում եւ քննության փուլում է գտնվում, նույնը պետք է ասեմ նաև Վիրաբյանի գործով, որ դարձյալ տեղի ունեցել վերաբացում, կա ուրեմն գործ ուղարկվել է դատարան, մեղադրական եզրակացությամբ, Աննան շատ ավելի կոնկրետ հիմա ինֆորմացիա կներկայացնի, Սաղաթելյանով, որը շատ կարևոր է նաև մեզ համար կատարման առումով, որովհետև գնում է ուրեմն enhanced ուրեմն վերահսկման մեխանիզմով Սաղաթելյանով մենք կարծում եմ, որ այս ամիս կուղարկենք նախարարների կոմիտե մեր action plan-ը
եւ վերաբացումը տեղի ունեցել, մի մասով արդարացում է եղել Մուշեղ Սաղաթելյանի, մյուս մասով քննությունը շարունակվում է, դրան զուգահեռ մենք ունենք, այսինքն դրան հաջորդիվ ունենք բազմաթիվ այդ 2008-ի մարտի 1-ի առնչությամբ գործերի վերաբացումներ, ընդ որում վերաբացման դիմումները բոլոր ներկայացվել են դատախազության կողմից, եթե չեմ սխալվում 8-ից ավել են այդ գործերի թիվը, մի մասով արդեն կան արդարացումներ, մյուսները քննության ընթացքում են։ Եվ հիմա խոսքը Աննային փոխանցեմ, դատախազության ներկայացուցիչն էլ կա, շատ կոնկրետես 3 գործերով կներկայացնեմ։ Շնորհակալություն խոսքը փոխանցելու համար, ես փորձեմ լրացնել ավելի մանրամասն ինֆորմացիայով, հերթով գալով գործերով, առաջինը խոսեմ Վիրաբյանի գործի մասին։ Իրավամբ նշվեց, որ Եվրոպական դատարանի վճռի հիման վրա, հիմք ընդունելով ազգային օրենսդրության կարգավորումները, գործը վերաբացվել է, ուղարկվել է նոր քննության։ Նոր քննության արդյունքում մեղադրանք է առաջադրվել, մեղադրական եզրակացությամբ գործ ուղարկվել է դատարան, սակայն այդուհանդերձ մենք ներկայացրել ենք նախարարների կոմիտեին ինֆորմացիան, որ առաջին էջանի դատարանը դատական ակտը կայացնելիս նշել է, որ վաղեմության ժամկետները անցնելու հիմքով չի կարողանում պատասխանատվություն կիրառել։ Բայց պետք է հստակեցնենք, նշենք, որ պետությունը քայլն արել է, քննությունը կատարել է, փորձել է չնայած տևական ժամանակի անցնելուն քննություն կատարել եւ հանգել է մեղադրական եզրակացության եւ ուղարկել դատարան։ Այս պահին բողոքարկվել է առաջին էջանի դատարանի կայացրած ակտը այդ մասով վերաքննիչ եւ այնուհետեւ վճռաբեկ դատարան գործը ներկայումս գտնվում է վճռաբեկ դատարանում, այդ ինֆորմացիան հասանելի է հյուդոկ exec համակարգում, ցավում եմ անգլերեն լեզվով։ Ինչ վերաբերում է Մուշեղ Սաղաթելյանին, մի բան հստակեցնենք Մուշեղ Սաղաթելյանի գործով, անկախ այն հանգամանքից, որ վճռով արձանագրված խախտումները եւ խմբով արձանագրված խախտումները տեղի ունեցել քաղաքական համատեքստում, որից մենք չենք կարող փախչել 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի համատեքստում, այդուհանդերձ խախտումները, եթե անդրադառնամ հերթով, հոդված 3-ի խախտումը, հոդված 5-րդի խախտումները, 6-րդի եւ 11-րդի մասով պետք է հստակեցնեմ, որ հոդված 3-ի մասով ծավալուն ինֆորմացիա հասանելի է ձեռնարկված ընդհանուր միջոցառումների կտորով եւ Վիրաբյանի խմբի գործերով, մեծապես Վիրաբյանի խմբի գործերով, այնուհետև նաև Զալյանի խմբի գործերով, որոնք կիրառելի են երկու խմբերի եւ արդեն Մուշեղ Սաղաթելյանի գործի համատեքստում։ 5-ի մասով պետք է հստակեցնեմ, որ այնտեղ մի կտորը վերաբերում է 138 հոդվածի 3-րդ մասի կարգավորումների խնդրին, որը վճռաբեկ դատարանը շատ վաղուց ի վեր նշել է, որ խնդիր կա եւ քրեական դատավարության օրենսգրքի ներին որդեգրել է եւ կիրառում է արդեն դատական ակտեր կայացնելիս 5-ի մասով կցանկանայի նաեւ որպես ընդհանուր միջոցառում արձանագրել դատախազության հետ աշխատանքը, որը շատ կարեւոր է, հատկապես կալանքների մասով դատախազությունը ինձ կուղի մհերը, եթե սխալվեմ, 2017 թվականի ամռանը հատուկ կոլեգիայի նիստ էր հրավիրել եւ վերլուծելով Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը այլ միջազգային չափանիշները հստակ հանձնարարականներ է տվել դատախազության ստորաբաժանումներին անդրադառնալով 11-րդ հոդվածին նշեմ, որ մենք էլ այս պահին փորձում ենք հասկանալ 11-րդ հոդվածի խախտման աղբյուրները, որովհետև այո օրենսդրական բարեփոխումներ տեղի ունեցել են 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո, այսինքն խոսքը գնում է հավաքների ազատության մասին օրենքի ընդունման մասին, որը եւ Վենետիկի հանձնաժողովի կարծիքով, եւ այլ մարմինների միջազգային մարմինների կարծիքով համապատասխանում է միջազգային չափանիշներին եւ այնուհետեւ 2015 թվականի սահմանադրության բարեփոխումների արդյունքում հավաքների ազատության իրավունքը նոր ծավալով կարգավորվեց սահմանադրությամբ եւս, բայց այս պահին եւ ոստիկանության մասին օրենքում համապատասխան
համապատասխան փոփոխություններ ոստիկանության զորքերի մասին, օրենքում համապատասխան փոփոխություններ, բայց այս պահին խնդիր ունենք հասկանալու պրակտիկայի զարգացումները։ Մուշա Սաղաթելյանի կատարման համատեքստում։ Թերևս այսքանը, որ չի երկարի։ Thank you very much. I'm going to. Can you hold your comment for later? We'll come back to you if that's all right. Thank you very much for that contribution. I'm going to just take us on to the final round, and then we will open the floor for further comments. Just as the final round for the speakers on the panel, I want us please to look forward, and I want us to think about ways in which we can improve the implementation of these very, very important decisions for Armenia in a better way. How can we do things better? And can we be? Do you have concrete, specific proposals that we can make? So the more concrete, the better. And it could be about a particular theme. We've heard about a number of different themes this morning. It could be a particular. You may be saying that this is a priority, or we could talk about the system, the way in which there is a process of discussing how we implement. We've heard reference to this the idea of a multi-agency working group. It'd be very interesting to hear more about that. So just brief, please, ideas for looking forward. I'm going to start with the judiciary and ask Sergic Avatisyan if he has any proposals looking forward. Thank you. Որպես դատական համակարգի ներկայացուցիչ առաջին հերթին կարևորում եմ մեր դատական ակտերի մակարդակը, վճռաբանվածության եւ հիմնարարության աստիճանը, եվրոպական դատարանի վճիռների լույսի ներքո այստեղ արդեն հարգարժան գործընկերները նշեցին, որ ի համեմատություն նախկին տարիների իհարկե բարելավել է այդ աշխատանքը, դատական ակտերի ներկայացվող պահանջները եւ զարգանումը շարունակում է զարգանալ նախադեպային որոշումները, որոնցում վճռաբեկ դատարանը, ինչպես նշվեց, բազմաթիվ իրավական դիրքորոշումներ արտահայտել, հենց հիմնվելով ՄԻԵԴ-ի վճիռների վրա, բավարարը մեջ բերել, ասենք, նույն գրավի հարցը, թեև այսօր գործող քրեական դատավարության օրենսգիրքը արգելումը գրավի կիրառումը ծանր կամ առանձնապես ծանր հանցանքների պարագայում, բայց մենք վաղուց նախադեպի մակարդակով հիմնվելով կոնվենցիայի 5-րդ հոդվածի վրա նշել ենք, որ որևէ խոչընդոտ չպետք է լինի եւ գրավի կիրառումը չպետք է կապված լինի հանցանքի ծանրության հետ, բազմաթիվ այլ օրինակներ կարող են բերել, այսինքն կարևորում եմ որ մենք վճիռների հիման վրա դատական ակտերի վերաբացումը որքան հնարավոր է շատ կարճ ժամկետներում վերաբացենք եւ դատական ակտեր կայացնենք, վճռաբեկ դատարանը փորձում է հենց վճռաբեկ բողոքները ստանալու գրանցվելուն պես որքան հնարավոր է շատ կարճ ժամկետներում կայացնել համապատասխան որոշումներ, այլ հարցը դրանք ինչպես ընթացք կստանան դատական ացիաններում, փորձում ենք հետևել, հասկանալ եւ համապատասխան հետեւություններ անել, իսկապես համամիտ է, որ պետք է նայենք առաջ, խնդիրները շատ են, բազմակողմանի են եւ ամեն ինչը պետք է դիտարկենք նաեւ այո համեմատության մեջ, ինքս 91 թվականից դատական համակարգում եմ եւ հիշում եմ իմ սեփական դատական ակտերը կամ գոլեգաների 90 թվականներին հետագայում գերագույն դատարանում, հետագայում վճռաբեկ, վերաքնիչ համեմատելու ուղղակի բան չի եւ մենք այդ առումով շնորհիվ ՄԻԵԴ-ի վճիռների այս կարգի մակարդակի սեմինարների ու կոնֆերանսների գրականության շատ առաջ են գնացել, ինչի համար շատ շնորհակալություն։ Thank you. Go Իրականում երկու փոքր նկատառում արդյունավետության բարձրացման վճիռների կատարման տեսանկյունից շատ կարևոր է իրականում այդ միջգերատեսչական համագործակցությունը, թե ինչպիսի մոդել կընտրվի, դա հարցի այլ կողմ է, բայց երբ որ խոսում ենք ՄԻԵԴ նախադեպային իրավունքի, ՄԻԵԴ վճիռների կատարման գործընթացի մասին, հաճախ ենք տեսնում, երբ որ պետական ինչ-որ մի ոլորտում, ինչ-որ մի իրավասուգերատեսչության կողմից քայլեր ձեռնարկվում են, սակայն անուշադրության է մատնված նմանատիպ մեկ այլ ոլորտ։ Օրինակ, երբ որ խոսում ենք
համարտկային վերաբերմունքի մասին, մենք գրեթե միշտ կենտրոնանում ենք ոստիկանության համակարգի վրա, քրեակատարողական համակարգի եւ օրինակ մոռանում ենք հոգեբուժական կազմակերպությունները, որոնք եւս համարվում են անազատության վայրեր, նաեւ մարդու ինքնիշխանության պաշտպանության մասին համերական օրենքի տեսանկյունից այնտեղ համարտկային վերաբերմունքի անգամ ընդհանուր խոշտանգման դեպքերի մասին շատ ավելի քիչ են իրազեկված եւ խոսում եւ այդ նույն իրավապահ մարմիններին հաղորդելու մեխանիզմների վնասվածքների արձանագրման հետ կապված տեսնում ենք, որ այս ոլորտը դուրս է մնում ուշադրության կենտրոնից եւ կարծում ենք, որ գերատեսչությունների միջև արդյունավետ համագործակցությունը շատ կարևոր է եւ այստեղ կարևոր է նաեւ քաղաքացիական հասարակության ակտիվ ներգրավվածությունը վճիռների կատարման գործընթացում, որովհետեւ նրանք են նաեւ որ բերում են բազմաթիվ գործնական իրավիճակներ եւ դեպքեր, որոնք պետք է հաշվի առնվեն այդ վճիռների կատարման գործընթացում. Thank you very much. I'm going to Lippert next. Ըստ էության ամեն ինչ ասվեց, ես երկու բան կցանկանայի հավելել, շարունակելով Գոհարի ասածը, միանշանակ համաձայն եմ, որ համատեղ աշխատանքը շատ կարևոր է, հատկապես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ համատեղ աշխատանքը, որովհետև կա այսպես ինֆորմացիոն նաև վակուում ինչ որտեղ շատ ավելի շատ պահանջում ենք մեկս մյուսից, քան փորձում ենք նստել հասկանալ խնդիրը եւ միասին քաղաքասարակություն, պետություն, միասին զուգորդված ինչ որ քայլ կատարել խնդրի լուծման առնչությամբ։ Նույն օրինակ կանոնի ինտերվենցիաների մասով, երբ որ նախարարների կոմիտե է ուղարկվում, քաղաքասարակությունը կլինի թե որևէ երրորդ կողմ, շատ ավելի ըստ իս էֆեկտիվ կլինի, եթե դա այդ հարցը, այդ խնդիրը, մտահոգությունը բարձրացվի սկզբից ազգային մակարդակում, գրասենյակի հետ աշխատենք հասկանալու համար ինչ կարող է արվել, եւ հետո իհարկե ազատ եք ձեր իրավունքներն նույն կանոնի համատեքստում ներկայացնել ձեր ինտերվենցիան։ Եվ անշուշտ ըստ իս մտածելակերպ իրազեկվածության բարձրացում սրանք այն մինիմումն է, որ պետք է արվի, որովհետև ինչքան էլ մենք ունենանք օրենսդրական գերազանց կարգավորում, փակենք օրենսդրական կարգավորմամբ բոլոր հնարավոր ուրեմն սողանցքները, միևնույն է կիրառման փուլում եւ մարդկանց կողմից կիրառման փուլում ցանկացած իրավական կարգավորում ինքնին կարող է չլուծել խնդիրը, թողնել բաց հարցեր բազմաթիվ, այսինքն ուրեմն կրթական նաև կոմպոնենտ կա այստեղ իրազեկվածության բարձրացման մեջ, սրանք այն քայլերն են, որոնք կարևոր են առաջ նայելով վճիռների կատարումը առավել էֆեկտիվ դարձնելու համար։ Thank you very much. I'm going to call on Zarui. Any final recommendations for ways forward? Thanks. Միգուցե շատ տարողունակ բան ասեմ ու արժեզրկված բառ օգտագործեմ կամք։ Չգիտեմ քաղաքական այդ կամքը կամ պետք չի որևէ որակում տալ, այնուամենայնիվ կամք է պետք, որպեսզի իրավական պետության թիվ 1 ցուցիչը գոնե ինձ համար դա է, օրենքի առջև բոլորի հավասարությունը գործի եւ ոչ թե իրավակիրառ պրակտիկան պայմանավորված լինի այլ կոմպոնենտներով, որոնք դուրս են ապացույցների, գործով ձեռք բերված ապացույցների շրջանակներից։ Սա է եւ կոնկրետ կարևորում եմ մտածողությունը, որպեսզի ճկուն գործենք, արագ գործենք։ 30 տարին բավարար է, որ մենք պես հեղափոխական փոփոխություններ անենք եւ ոչ թե սպասենք էվոլյուցիոն, այսպես դանդաղ, միգուցե 300 տարի հետո, չգիտեմ, ինչ մուտացիաներ կլինեն, պետք չի սպասել։ Մարդու կյանքը շատ կարճ է։ Thank you. Api. Thank you. Շնորհակալություն, ամփոփելով պարզապես կցանկանայի նշել, որ Տիկին Մերձլոմյանը վկայակոչեց քաղաքական կամքի մասին եւ շարունակելով ձեր խոսքը, կարծում եմ ոլորտային եւ ոչ միայն ոլորտային, այլև ընդհանրական բարեփոխումների համատեքստում ակնհայտ է կառավարության պետության կամքը ոլորտային տարիներ շարունակ կուտակված խնդիրներ լուծելու հարցում։ Դա է նաեւ պատճառը, որ մենք համակարգված ռազմավարությունների մշակման ուղղությամբ գնացինք եւ մշակվեց մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը, որն արդեն իսկ հաստատվեց, իմ կողմից վկայակոչված քրեակատարողական պրոբացիայի ոլորտի ռազմավարությունը, հակակոռուպցիոն ոլորտի ռազմավարությունը եւ ընթացիկ մյուս բարեփոխումները, որոնք կարող է առանձին ռազմավարության համատեքստերում նախատեսված չլինեն, բայց այդուհանդերձ բարեփոխումների գործընթացները շարունակվում են։ Համաձայն եմ իմ գործընկերների կարծիքին առայն, որ օրենսդրական հարթությունում փոփոխությունները անհրաժեշտ են, բայց ոչ բավարար, որպեսզի բոլորս կարողանանք վերջում միասին փաստել,
որ այո, օրինակ X վճիռը կատարվել է կամ այո X խնդիրը լուծվել է եւ առաջ շարժվենք եւ նախանշենք հետագա տարիների մեր կատարման ենթակա աշխատանքները։ Կցանկանայի նշել, որ ռազմավարություններում բոլոր եւ ընթացիկ բարեփոխումների հիմքում դրված է օրենքի արչեւ բոլորի հավասարության ամրապնդման քաղաքականությունը եւ դա է պատճառը, որ մենք թիրախավորել ենք ոչ միայն օրենսդրական բլոկը, այլև գործնական բլոկը եւ նաեւ իրազեկման բարձրացման ուղղված բավական մեծ միջոցառումներ ունենք բոլոր ռազմավարությունների շրջանակներում։ Կարծում եմ պարոն Դուրմյանի նշած իրազեկման բարձրացման ուղղված քայլերը չափազանց կարեւոր են, որովհետեւ օրենսդրական մակարդակում կարող է առկա լինել բավական արդյունավետ կառուցակարգ իրավունքների պաշտպանության ուղղված, բայց եթե անձը տեղյակ չէ, որ իր X իրավունքը կարող է իրացնել X եղանակով, ապա բնականաբար վերջում կարող ենք արձանագրել, որ վիճակագրության գոնե թե տեսանկյունից փոփոխություններ չեն արձանագրվել։ Ես լիահույս եմ, որ այս երեք ուղղություններով միասնական աշխատանք տանելու արդյունքում մենք կարողանանք մոտ ապագայում արձանագրել միասին, որ առկա է առաջընթաց բոլոր ոլորտներով էլ։ Միաժամանակ կցանկանայի հայտնել արտահայտության նախարարության պատրաստակամությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանում կառավարության ներկայացուցիչ եւ ներկայացուցիչ գրասենյակի հետ շարունակելու արդյունավետ համագործակցությունը վճիռների կատարման շրջանակներում եւ ոչ միայն, եւ կարծում եմ արդյունավետ համագործակցության եւ համագործակցությունն առավել մասնակցային դարձնելու պայմաններում ներառելով նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, պետական մյուս մարմիններին մենք կհաջողենք եւ արդյունքում կունենանք վճիռների արդյունավետ կատարում։ Շնորհակալություն։ Thank you, RP. Mariam, you have the last word. Շնորհակալություն բանախոսներին, ձեր դիտարկումների, մեկնաբանությունների եւ չհամաձայնությունների համար։ Շատ գնահատում եմ, որովհետեւ քննադատության միջոցով միայն հնարավոր է իրապես լավ եւ ֆիլտրված առաջարկություն ներկայացնել եւ նաեւ օգտվելով իմ իրավունքից անհամաձայնություն կհայտնեմ հետեւյալ դիտարկումների վերաբերյալ, կապված որ դժվար է որակել եւ սահմանել ինչ է նշանակում անմարկային դաժան վերաբերմունքը, բավականին արդեն ձևավորված փորձ կա միջազգային ատյանների կողմից սահմանված, թե ինչ է նշանակում անմարկային եւ դաժան վերաբերմունքը, բոլոր իր տարերով, բաղկացուցիչներով, նպատակներով եւ այլն։ Եթե անհրաժեշտություն կա նաեւ ավելի գրավոր տեսքով տեսնելու, մեր կազմակերպությունը պատրաստ է ներկայացնելու պետական մարմիններին այդ սահմանումները, նաեւ Խոսքի սկզբում նշեցի, որ ինչ դրական փոփոխություններ է կատարվել, Աշոտյանի գործով այդ մետաղե վանդակների հեռացումը, նաև տվյալ գործով ՄԻԵԴ-ը ճանաչել է երրորդ հոդվածի խախտում, այսինքն ոչ թե եղել է խոշտանգում, այլ դաժան անմարկային վերաբերմունք։ Այսինքն, եթե մենք ասում ենք, որ դժվար է, դա չի նշանակում, որ անհնար է դա կատարելը։ Եթե խոսում ենք դժվարություններ կապված իրավունքների արձանագրման, խախտման, դա լուծում չի։ Պետք է պահանջել, որ հետաքննության մարմինները, քննիչները, դատախազությունը, դատարանը արդյունավետ գործեն, որտեղ եթե մենք շարունակենք ասել, որ սա դժվար է, իրավունքը մնալու է խախտված։ Այսօր նաև վերջերս շատ կարևոր վճիռ կայացվեց Նիկոլյան ընդդեմ Հայաստանի եւ մտավախություն կա, որ չգիտեմ, միգուցե նաեւ 10 տարվա ընթացքում այդ վճիռի կատար չի արվելու կապված ընդհանուր միջոցառումների։ Մենք ունենք 10 տարվա վաղեմության գործեր, նույն Աշոտյան ընդդեմ Հայաստանի, Զալյան ընդդեմ Հայաստանի գործերը եւ այլ գործեր էլի, որը կարծես թե 10 տարվա այդ վաղեմության ժամկետի մեջ է ներառված եւ խոսել նրա մասին, որ մենք որևէ մարմնի ցանցի միգուցե կամ չգիտեմ վերահսկողության մեխանիզմի անհրաժեշտություն չկա, իհարկե ես հասկանում եմ վերահսկողություն ասելով նախարարների կոմիտե իր մասով վերահսկողություն է իրականացում կառավարության նկատմամբ եւ որոշակի հորդոր է առաջարկություն է ներկայացնում, թե ինչպես պետք է բարեփոխել, բայց եթե ներպետական մակարդակում մենք որպես քաղաքասարակություն պետական մարմինները չպահանջեն եւ պահանջ չդնեն, այդ վճիռները երբեք կատար չեն արվեց, որովհետեւ մեզ համար է դա պետք նախ եւ առաջ ոչ թե նախարարների կոմիտե կամ որևէ միջազգային ատյանի համար։ Եվ եթե մենք նայենք ուսումնասիրենք միջազգային փորձը, Եվրոպայի խորհրդի պետությունների մեծամասնությունը ընդունել են այդ մոդելը,
Այսինքն կա կամ պարլամենտական վերահսկողության ինչ որ գործիքներ են ներդրված կամ առանձին մարմին է ստեղծած, ուղղակի պետք է հասկանալ, թե որն է մեզ համար ավելի արդյունավետ եւ շարժվել այդ ուղղությամբ, որովհետեւ ինչքան էլ որ իրազեկեն, փորձենք այդ բացը լրացնել, դա լուծում չի լինելու։ Ու նաև հավելեմ, որ շնորհակալություն եմ հայտնում բոլոր բանախոսներին այսօր ներկա գտնվելու քննարկումը ավելի վառ, հետաքրքիր եւ կառուցողական դարձնելու համար եւ հույսով եմ, որ հետագայում նույնպես ավելի աշխատանքային միգուցե քննարկումներ իրականացնենք չկատարված վճիռների վերաբերյալ։ Thank you, Mary. I'm just looking to Aaron and George to see if we have any time to go to the floor because we started late. Have we got any more time or? Okay, so we've got to finish. Okay. Okay, I'm sorry, because we started late, we don't have time to go to the floor. I apologise about that because the room is otherwise booked. If you have, what I could suggest is if you have burning questions, you can, with permission from, we've got to finish, I'm afraid. If you have questions, all I can suggest, I'm sorry we don't have time, is that you, with permission of the panellists, is perhaps you can talk to them as we finish. But I'm really sorry that we don't have time for questions from the floor. Can I thank our hosts, the European Implementation Network, the Helsinki Citizens Assembly Vanadzor, and as ever, can I thank our panellists. It's very rare to have such a range of perspectives on what is sometimes, these are difficult and controversial issues sometimes. So I'm very grateful to everyone who's come and for your constructive engagement. So can we thank the panellists and thank those of you who come in the usual way.